Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, չորեքշաբթի այսօր հոգևոր թեմայով մենք շարունակենք ինչ-որ կիսատ թողեցինք մի շաբաթ առաջ, զատիկի համար շարունակեցինք, մենք խոսում ենք հայտնությունից, ինչ-որ կատարվում է մեր աչքի առաջ այսօր, ես համոզված եմ դրանում, դա իմ անձնական կարծիքն է, և շարունակեցինք, որովհետև Սուրբ Զատիկի շաբաթներ, չուզեցանք վախենալու ուժս կինալներից, այսպես ասած խոսալ, ինչի մասին, որ հստակ մեզ ասում է Աստվածաշունչը զգուշ մի զանգ եկել է, խնդրում եմ մի վայրկյան ես մի հատ էսի փակեմ։ Ինչի մասին, որ մեզ զգուշացնում էր Աստվածաշունչը եւ որոշեցինք, որ նշենք Սուրբ Զատիկը։ Հիմա եկեք շարունակենք որտեղից որ թողել ենք, բայց մինչև դա շարունակելը ես մի հատ ուրեմն բան եմ ուզում ձեզ ասեմ։ Մենք որպես մարդ միշտ հակված ենք ամեն ինչ ֆիզիկական չափելու եւ համարյա թե մեծամասնությունը մեր առօրյայում կույր ենք այն ինչ որ կատարվում է հոգեվոր աշխարհում։ Եվ չենք գնահատում կամ չենք տեսնում կամ չենք ընկալում ինչ է կատարվում։ Օրինակ բերեմ հենց իմ աղջկա ուրեմն դպրոց ընդունվել է, որ ես ինքս, որ թեև ամեն ինչ ուզում եմ նայեմ ու փորձում եմ նայեմ հոգեվոր աչքերով, նույնիսկ ես կարող եմ շատ բան չնկատել։ Ուրեմն իմ աղջիկը պետք է ավագ դպրոց գնա, ըստ մի հատ լավ դպրոց կա, որը քոլեջին առընթեր դպրոց է ու շատ լավ գնահատականներ ունեցող, անգլերենով ասեմ բարձր GPA անր կլաս ունեցող երեխեք են դիմում այդտեղ, որպեսզի ընդունվեն, որտեղ միանգամից քոլեջն էլ հետն են ավարտում եւ կրճատում են ժամանակ, ինչպես նաեւ շատ լավ ռեզյումե է այդի, ուրեմն build անում, այսպես ասած։ Հիմա եւ բոլորը ուզում են իրանց երեխաներին դպրոցը դնեն, բայց այդ դպրոցը կարա վերցնի ամեն տարի ընդամենը 100-ից 120 աշակերտ։ Եվ այդ դպրոցի համար դիմում են մոտավորապես 350, այս տարի 350 ուրեմն աշակերտ է դիմել այդ դպրոց ընդունվելու համար։ Այսինքն իմ աղջկա շանսերը շատ քիչ է, հաշվի առնելով, որ դիմողների մեծամասնությունը, համարյա թե 70-80%-ը բոլորն էլ ունեն լավ գնահատականներ, ուրեմն շատ բարձր GPA, միջուկային այդ գնահատականով եւ վերցնում են անր կլասներ։ Դրա համար դպրոցը ստիպված է լինում նայի նաև ուրիշ ֆակտորի, որով վերցնում է այդ երեխեքին։ Օրինակ, նայում են, եթե երկու կողմից ծնողազուրկ է այդ երեխան, իրան հնարավորություն տալու համար, որ կյանքը դասավորի, նրան են վերցնում, կամ փոքրամասնություններ, կամ ասենք ծնողները նստած են բանտում, իրան կյանքը փոխելու համար վերցնում են այդ դպրոցը, կամ ասենք մի խոսքով, տարբեր հանգամանքներ են նայում, բացի գնահատականից, որտեղ բոլորն էլ համարյա բոլոր ունեն լավ գնահատականներ։ Հիմա նենց ստացվեց, որ ես իմ աղջիկս դիմեց, ու մեզ նամակ եկա, որ ինքը իրան չեն ընտրել, ուրեմն այդ 350-ից ընտրում են 200 հոգու, որոնց հարցազրույց են անում, եւ այդ հարցազրույցի հիման վրա ընտրում են 100-ից 120 մաքսիմում աշակերտ, որոնք ընդունվում են։ Ուրեմն առաջուց բանը եկավ նամակ, որ իմ աղջկան չեն ընտրել հարցազրույցի։ Ինչի, որովհետեւ գնահատականները ճիշտ է, լավն է, բայց ինքը չունի ոչ մի տենց ինչ որ տենց սրտաճմլիկ սիտուացիա, հա, ասենք իր Փառք Աստծո ծնողները կան, Փառք Աստծո ոչ մեկ չի մահացել, ոչ մեկ բանտ նստած չի, ոչ մեկ զինվորական ծառայության մեջ չի, եւ այլն, ու իմ աղջկան ոնց որ միանգամից արդեն մրցակցությունից դուրս էին թողել։ Ես մի հատ ինձ խասյաթ ունեմ, ես չեմ հանձնվում, ես անպայման ուզում եմ, որ ես իմ ուզածին հասնեմ, ու ես հիմնականում հասեմ իմ ուզածին Աստծով, միշտ։ Ես աղոթեցի, իմ ընկերուհիներին խնդրեցի, որ ինձ հետ աղոթեն, որտեղ աղոթքը ես գիտեմ մեծ ուժ ունի, հատկապես երբ որ ուրիշներն են քո համար աղոթում, եւ գնացի դպրոցի դիրեկտորի հետ խոսալու։ Բնականաբար ինքը ինձ ընդունեց եւ հնարավորություն տվեց, որ իմ աղջիկս հարցազրույց անցնի։ Եվ դա արվեց մի նպատակով, որպեսզի իրան հարցազրույցից կտրեն ու ասեն, որ հա տեսար մենք դիսկրիմինացիա չարեցինք, իրան հնարավորություն տվեցինք հարցազրույցի, բայց ինքը չանցավ։ Ու ես ասենք էլ խոսալու տեղ չունենամ։ Դա այդ նպատակով արվեց այդ ամենը, որտեղ տեսամ, որ ես հանձնվող տեսակ չեմ, էլի։ Հիմա գնացինք հարցազրույցի, ինչի համար եմ սա պատմում, որտեղ սա շատ կարևոր է բոլորիս համար, նկատել ես մանրուքները մեր կյանքում, որ կատարվում է Աստծով։ Գնացինք հարցազրույցի, բնականաբար իմ աղջիկս մտավ հարցազրույցին, ստարան ուրիշ տեղ հարցազրույցի, հետո աղջիկս եկավ ասեց, որ ծնողներին կանչում են, հիմա ծնողի հետ պետք է անցնենք հարցազրույց։ Ու երբ որ ես մտա ու տեսա ով է հարցազրույց անողը, ես արդեն գիտեի, որ իմ աղջիկը ընդունվելու է։ Որովհետև իմ առաջ նստած էր
մեր նմանատիպ ազգերից մեկը, ասենք արաբեր կամ հրեաեր կամ էլ եգիպտոսցի։ Խնդրում եմ ինձ մի զանգեք։ Ես ձեզ ուղակի խնդրում եմ։ Ուրեմն այդ ազգերից ինչ որ մեկը ու իր վզին կարգծած փայտե մի մեծ խաչ։ Ես անմիջապես հասկացա, որ սա Աստծո նշանն է, որ ամեն ինչ լավ է լինելու։ Մի խոսքով նստեցի եւ իմ առաջին խոսակցությունը եղավ ինչ սիրուն խաչա որտեղից է, ինքը ասեց Սուրբ երկրից, այսինքն Երուսաղեմից։ Ու տենց մենք սկսեցինք խոսել Երուսաղեմից, ինքը ասեց, որ ինքը այնտեղ ա եղել եւ ես շատ ուրեմն լեզուկ թայս կնոջ հետ։ Հիմա այս կինը ինձ ուզում է օգնի, որ իմ աղջիկս ընդունվի դպրոց, որտեվ ինքը չէր ընդունելու իմ աղջկան։ Իր մոտ ոչ մի տենց հատուկ ինչ որ իրավիճակ չկար, որ իրան ընդունեին։ Ինքը ինձ ասում է ինչ որ մի բան ինձ ասա, որի հիման վրա ես քո աղջկան approve կանեմ հիմա, կհաստատեմ։ Ես ասում չկա այդպիսի բան։ Ես գիտեմ ձեր կրայտերիաները, այսինքն գիտեմ ձեր ինչերի հիմքերի վրա եք դուք ընդունում, բայց ես չունեմ երեխա, որ արդեն ձեր դպրոցում սովորում է, դրա համար իրան վերցնեք։ Ինքը ծնողազուրկ երեխա չի, ինքը բանակայինի երեխա չի, եւ այլն։ Իր ամենալավ բանը, որ ես կարող եմ նշել, դա այն է, որ ինքը ունի շատ լավ գնահատականներ, ինքը գերազանց աշակերտ է, եւ ինքը շատ պատասխանատու մարդ է, էությամբ լիդեր է։ Այդքան բանը կարամ ես ձեզ ասեմ։ Ինքը ասեց դա բավական չի, ես դպրոց ընդունվելու համար։ Հետո նայեց ինձ ու ասեց, բայց ես մի բան կանեմ։ Ես այդտեղից որ դուրս եկա, իմ աղջիկս վայ մամ էլ չենք ընդունվելու եւ այլն ցենց խոսակցություն գնաց, ես իրեն ասեցի, բալես դու հիշի, որ եթե Աստված ինչ որ բան կամենում է, ոչ մի բան դրան չի կարա խանգարի։ Իսկ այն որ այդ կինը նստած էր ու ինքը հավատքով կին էր ու իր վզին կարգծած Երուսաղեմի խաչը ու ինքը ինձ սիրեց, այդքան արդեն հերիքա որ դու իմանաս որ դու ընդունվել ես։ Եվ 3 պատասխանը եկավ, որ իմ աղջիկս ընդունվել է այդ դպրոց, չունենալով համարյա ոչ մի շանս։ Ինչի համար եմ ես սա ասում։ Քանի որ նախ առաջին այդ ամենը ընտրվում է ըստ հայացողության, դպրոցում ընդունվում են ըստ հայացողության, ու իրանք կարան անեն բացառություններ։ Այսինքն այստեղ ինչ որ մի բան վատ բան չի եղել, ամեն ինչ եղել է օրինական ձևով, իրանք գտել են, որ ինքը արժանի է այդ դպրոցը գնա, որոշել են տենց։ Կարար այդ ամենը որոշվեր նախորոք։ Բայց հետաքրքիրն է, որ եթե նախորոք այդպես լիներ, ես երբեք չէի ասի փառքը Աստծունն է, որտեվ ինքը օգնեց, կասեի իմ աղջիկս շատ լավ գերազանց երեխա է, ու ինքը իր խելքով ընդունվեց։ Այսինքն փառքը կտայի ես իմ երեխային, բայց դա այդպես չի։ Դրա համար Աստված ինձ կարճ ճանապարհի տեղը տարավ, պտտեցրեց, երկար ճանապարհով բերեց այդ նույն կետին, նրա համար որ ինձ ցույց տա, որ այդ ամենը կատարվեց ըստ իր կամքի համաձայն, ու որ ես տեսնեմ, որ իր կամքն էր այդպեսին, ու ինքը ինձ այդտեղ օգնեց, ու ես իմ գոհնակությունը ու փառքը հանձնեմ ուրեմն Աստծուն։ Մենք լինելով մարդ, որ միշտ ուզում ենք ֆիզիկական ինչ-որ մի հատ ապացույց տեսնենք, կախվում ենք թվերից, կախվում ենք խոսքերից, կախվում ենք այն ամենից ինչ-որ տեսնում ենք, մենք բաց ենք թողնում այն ինչ-որ հոգևոր է։ Բայց մենք պետք է միշտ հաշվի առնենք, որ երբեք ֆիզիկական աշխարհում չի լինում մի բան, որ արդեն չի եղել հոգևոր աշխարհում։ Այն ինչ-որ դուք այսօր տեսնում եք երկրի վրա, եւ պատերազմներ, եւ համաճարակներ, եւ սովեր, սա ուրեմն անդրադարձն է ինչա կատարվել հոգևոր աշխարհում, եւ դա անդրադարձել է ֆիզիկական աշխարհ։ Մենք պետք է միշտ հիշենք, որ պետք է միշտ ուշադիր լինենք հոգևորի հանդեպ։ Եվ մեր կյանքի ամեն մի պահի ընթացքում մենք ընդունենք, որ այդ պահը կար մեր կյանքում, որովհետև Աստված այդպես կամեցավ։ Լինի լավ թե վատ, կարևոր չի, եւ լավը եւ վատը մեր բարօրության համար է։ Լավը մեզ օրհնություն է, իսկ վատը մեզ փորձություն է, որպեսզի մենք մաքրենք մեր հոգիները, սթափվենք, այսպես ասած, այս աշխարհի նիրհից, աշխարհիկ կյանքից եւ հասկանանք, որ մենք գնում ենք սխալ ճանապարհով ու դարձի գանք։ Ուրեմն պետք է այս ամենը այդպես նայել։ Հիմա մենք ամբողջ աշխարհով փորձության շրջանով ենք անցնում։ Սա մեծ փորձության շրջան է եւ շատ կարեւոր է, որ մենք այս պահի ընթացքում ուշադիր լինենք հոգևորին, ոչ թե ֆիզիկականին, այլ հոգևորին, որտեղ շատ կարևոր է դա։ Հիմա միջև հոգևորի շրջանի մասին խոսեմ։ Եկեք մի հատ խոսենք, ուրեմն 7 շեփորներից, հիշում եք, չէ՞, մենք հայտնություն ենք կարդում, հայտնություն գլուխը մի քիչ, քանի որ ինքը հստակ չի գրված, ամեն ինչ պետքա հասկանալ, պետքա ընկալել, պետքա ոնց որ ասած ինչ որտեղ նաև գուշակել ինչ հա ուզում ասի Հովանեսը, որովհետև հիշեք, Հովանեսը տեսել է դեպքեր,
որ պիտի կատարվեին հետագայում, որի մասին ինքը գաղափար չի ունեցել, այսինքն մարդը, որը ապրել է հազարամյակներ տարիներ առաջ, չէր կարա տեսած լիներ ինտերնետը, չէր կարա գաղափար ունենալ հեռախոսից, սամալյոտներից, սպուտնիկներից, ես չգիտեմ, տանկերից, ուղղաթիռներից, ինքը պետք է նկարագրեր այդ ամենը, այնպես ինչպես ինքը տեսնում է։ Դրա համար հայտնությունը նենց մի հատ գիրք է, որ հստակ չի գրված ինչ է, մենք պետք է փաստորեն սենց կռահենք, հա, ինչի մասին է դա գրված եւ ինչ է դա նշանակում։ Դրա համար շատ եկեղեցիներ խուսափում են հայտնության մասին խոսելուց։ Ինչի համար են խուսափում, որտեղ վախենում են, որ կարող է սխալ լինեն, հետո պարզվի, որ իրանք սխալ են, ու իրանք կորցնեն հետևորդներ, իրանք եկեղեցի չգնան եւ բնականաբար իրանք դրա համար կունենան ֆինանսական դժվարություններ, հեղինակության, փառասիրության դժվարություններ եւ այլն։ Իսկ քանի որ ես այդ վիճակում չեմ, ես դրանով ոչ գումար եմ աշխատում, ոչ էլ իմ փառասիրությունն է շոյվում այս ամեն ինչով, ես կորցնելու բան չունեմ։ Ես ձեզ հետ կիսվում եմ իմ կարծիքը, ես ինչ եմ կարծում, այս ամենը ինչա նշանակում։ Դուք կարող եք ինձ հետ եւ համաձայնվել, եւ չհամաձայնվել։ Երկու դեպքն էլ շատ, ուրեմն, օքեյ է։ Դուք կարող ունեք այլ կարծիքներ, ես էլ եմ լսում այլ կարծիքներ, նայում եմ եւ ասում եմ, գիտես, այստեղ ճիշտ է ասում, բայց կարող է այստեղ ճիշտ չի ասում եւ այլն։ Մենք սա մեզ տված է բանականություն վերլուծելու։ Ես էլ ես ձեզ վերլուծում եմ, եթե հետաքրքիր է, կարող ենք իրար վերլուծել, եթե հետաքրքիր չի, ես ձեզ մաղթում եմ բարի գիշեր, ոնց որ ասում են։ Հիմա մենք կարդացինք 7 կնիքների մասին, որ բացվել են, եւ մենք հասկացանք, որ 6-րդ կնիքն արդեն բացվել է, մենք կամ 7-րդ կնիքի ժամանակաշրջանն ենք ապրում, հիշում եք, չէ, 7-րդ կնիքի ժամանակ, ուրեմն բացվեց շեփորների հատվածը, այսինքն 7-րդ կնիքից հետո հայտարարվեց, որ պետք է հնչեն շեփորները։ Եվ 7-րդ կնիքի ժամանակ կես ժամ երկնքում ուրեմն լռություն տիրեց։ Շատերը ասում են, որ այդ լռությունը հենց այս մեր մոլորակի այս լռությունն է, որ հիմա կատարվում է։ Ինչ է կատարվում, ամբողջ երկրագունդը այսօր դադարել է, ուրեմն իր կայծակնային արագությունը, որով որ ուներ ինքը, այդ աշխատանք, տուն, ամեն ինչ այդ գժությունը, հա, այդ խելագարությունը, երբ որ մարդիկ ժամանակ չունեն հոգևորի, երբ որ մարդիկ ժամանակ չունեն Աստծու համար, իրենց ընտանիքների համար եւ այլն, կանգ առել այդ ամենը հիմա, իսկ կարանտինի շրջանում, քանի որ սա ոչ միայն մի երկրի է վերաբերվում, այլ ամբողջ մոլորակին է վերաբերվում եւ հիմա ոնց որ մարդիկ հենց այդ լռության մեջ են ու սպասում են ինչ որ բանի։ Մեկը վակցինացիային է սպասում, մեկը Արմագեդոնին է սպասում, մեկը չգիտեմ ֆինանսական կրախի է սպասում, ու սենց բոլորը սպասումի մեջ են։ Ես կարծում եմ, որ մենք այդ 7-րդ կնիքի այդ ժամանակահատվածն ենք ուրեմն ապրում։ Եվ այդ լռությունն է, որ հիմա աշխարհում տիրել է, որ տիրեց երկնքում։ Հիշեք, երկնքում լինում է, հետո է լինում երկրի վրա։ Ուրեմն արդեն այդ լռությունը երկնքում եղել է, մա լինում է երկրի վրա, այդ կես ժամ լռությունը։ Ասում են, որ սենց մի հատ տեսակետ կա, ես ուզում եմ ձեր հետ կիսվեմ այդ տեսակետը, թե ինչքանով է ճիշտ չգիտեմ, դուք ձեր մեջ որոշեք, ասում են, որ ուրեմն 30 րոպեն դա 6 ամիս է, ինչի, որովհետև մի տարին ունի 12 ամիս եւ մի ժամը ունի բանը եւ մի օրը, այսինքն բանը ունի 12 ժամ, ոչ թե 1-24 ժամանոց օր, այլ ասենք որ զարթնում ես, հետո քնում ես, էլի, այդ պահը, որ ոչ թե քնան ժամանակը, ասենք 12 ժամ։ Դրա համար ասում են, որ եթե կես ժամ է, ուրեմն դա 6 ամիս է։ Ես այդքան էլ հակված չեմ մտածելու, որ դա ճիշտ է, որտեղ մենք չգիտենք երկնային կես ժամը ինչքան է երկրի վրա, դա արդեն մեծ գիտություն է, այնտեղ աստվածաբաները ուսումնասիրում են ժամանակային այդ թվերը բաները։ Ես տեսակետ եմ լսել, բայց ես այդքան էլ հակված չեմ դրան հավատալու։ Սա ուրեմն ասեմ։ Հիմա մենք այդ 7-րդ կնիկը, որ բացվել է, այդ շրջանում ենք, այդ լռության շրջանում ենք։ Հետո խոսացինք ինչ անելու դրա հետ, դրանց հետո մենք խոսացինք առաջին 4 շեփորների մասին, այսպես համառոտ ներկայացնեմ, ուրեմն առաջին շեփորի ժամանակ մի րոպե։ Իսկ ինչ էր լինում։ Հա, ինչ որ ուրեմն կրակների հուրա թափվելու երկրի վրա, հա, մենք որոշեցինք, որ դա պետքա որ երկնակարեր լինեն, եւ հետո մի մեծ քար անգնելու ծովի մեջ, իր երկրորդ շեփորի ժամանակ, երբ որ ուրեմն արյունա դառնալու ծովի ջրերը
Հա, եւ երկրի, ուրեմն երկրի աղբյուրները երրորդ շեփորի ժամանակ երկրի աղբյուրները դառնանալու են։ Իմիջիալից ես այնտեղ մի հատ փաստեր է հավաքել այդ ջրի աղտոտվածության համար։ Մինչև նույնիսկ այս քարը ընկնելը մենք գիտենք, որ երկնաքարի երբ որ արդեն հաստատված է դա, երբ որ երկրագնդի վրա ընկնում են, իրանք շատ թունավոր են, իրանք իրանց մեջ շատ ուժեղ թունաքիմիկատներ են պարունակում, ու նույնիսկ գիտնականները, որ հետազոտում են այդ երկնաքարերը, տարիների ընթացքում այդպես է եղել, շատերը ուրեմն թունավորվել են, հիվանդանց են ընկել, նույնիսկ մահացել են եւ այլն, ու մենք գիտենք, որ երկնաքարերը իրանց մեջ թունաքիմիկատներ են պարունակում, դա նորմալ է։ Հիմա որ դրանցից ինչ որ մեկը ընկնի ջրերի մեջ, հատկապես այն մեկը, այն որ նկարագրվում է երկրորդ շեփորի ժամանակ մեծ լեռան պես ինչ որ մեկը ընկնելու է ծովի մեջտեղը ու պատկերացրեք ամեն ուղղություններով ցունամիներ է գնալու եւ դա քանի որ ուրեմն ինքը արունա դառնալու է ջուրը հետո քաղցրահամ ջրերն են ուրեմն կեղտոտվելու հիմա նույնիսկ երբ որ այս ամեն ինչը դեռ չի եղել այսօրվա դրությամբ աշխարհի քաղցրահամ ջրերի 1/3-ը այսինքն ուղիղ կեսը արդեն կեղտոտված են։ Այսի ես ձեզ ասում եմ ստատիստիկան, որ փորփրեք ինտերնետը, կտեսնեք 500-ից ավել, ուրեմն գետեր եւ լճեր, քաղցրամ լճեր, այսօր աղտոտված են ահավոր ձևի եւ այսօր բնակչության համարյա 1 միլիարդ 200 մարդ այսօր մաքուր ջրի, ուրեմն մուտք չունի, իրանց մոտ ջուրը կեղտոտված է, հատկապես աֆրիկյան երկրներում, Չինաստանում եւ այլն։ Չինաստանում 2/3 քաղաքներում ջրի ուրեմն պակասություն է գրանցվում այսօրվա դրությամբ եւ մոտավորապես 2.300.000 մարդ ամեն տարի մեռնում է կեղտոտ ջուր խմելու ուրեմն պատճառով։ Այս նույնիսկ երբ որ այս ամեն ինչը դեռ չի եղել, այս փաստը արդեն կա, այս փաստը մենք արդեն տեսնում ենք։ Եվ շեփորները նշանակում է, որ այս ամեն ինչ ուրեմն escalate-ա լինելու, հա, ավելի sense ցայտուն է նկարագրվելու, ավելի ցայտուն է արտացոլվելու, ու մենք հստակ դա տեսնելու ենք։ Եվ քանի մենք ունենք Հայաստանում քաղցրահամ ջրերի մեծ պաշար, սա արդեն լավ նորություն է բոլորիս համար։ Որովհետև նույնիսկ սփյուռքահայերը, երբ որ տենց կարիք զգացվի, նրանք կարող են միշտ էլ գնալ եւ երկրին Հայաստանում ապաստան գտնել։ Դրա համար ինչ է պետք։ Հայաստանը սարքել հզոր երկիր, Հայաստանին այսօր ֆինանսապես օգնել, այսօր Հայաստանի մեջ ներդրումներ անել գյուղատնտեսության եւ ջրերի այս քաղցրամ ջրերի արտադրության այս պահով, որպեսզի պատրաստ լինի երկիրը, մեր երկիրը պատրաստ լինի բոլորիս օգնի եւ հայերին Հայաստանում եւ հայերին ուրեմն ուրիշ երկրներում, Սփյուռքում։ Քանի որ մենք գիտենք ջրերի պակասից շատ մարդ է ուրեմն այսպես ասում Աստվածաշունչը, շատ մարդ է ուրեմն զոհվելու, շատ մարդ է մահանալու այդ ուրեմն աղտոտվածությունից։ Հետո հնչեց 4-րդ փողը, մենք հիշում ենք դրա մասին եւ 4-րդ փողը նշանակվեց նշանակալից դարձավ ուրեմն արեգակի եւ լուսնի խավարումով եւ 1/3 աստղերից այլևս լույս չպտի տան։ Մենք դա հասկանում ենք, որ դա չի կարա լինի առանց ինչ որ գերբնական ազդեցության, ինչ որ պարանորմալ, առանց պարանորմալ ինչ որ ակտիվիտի, դա չի կարա լինի, որովհետև ամեն ինչ ասես ասած stable է, հա, բանում, տիեզերքում։ Աստղերը տենց ուղակի առանց ինչ որ պատճառի չեն դադարում լույս տալուց։ Ուրեմն ինչ որ պարանորմալ ինչ որ բան է գրանցվելու երկրի տիեզերքում, որ մենք ականատես ենք հստակա լինելու բոլորիս համար, մենք դա տեսնելու ենք աշխարհի բոլոր ծայրերից, եւ արևի խավարումը, եւ լուսնի խավարումը, եւ որ աստղերը այլևս լույս չեն տալու, կատարյալ խավար է լինելու երկրի վրա։ Հիմա չգիտեմ ինչքան ժամանակով Աստվածաշունչը հստակորեն չի ասում, ուղղակի արձանագրում է, որ այդպիսի բան է տեղի ունենալու։ Եվ մենք տեսնելու ենք առաջին 4 շեփորները, ես չեմ ասում, շատ աստվածաբաններ են ասում, որոնք շատ խոր ուսումնասիրում են Աստվածաշունչը, հայտարարում են, որ առաջին 4 շեփորները դրանք լինելու են նախազգուշական, փորձնական շրջան։ Եվ նրանք ազդարարելու են 3 վայերը, որոնք գալու են 5-րդ, 6-րդ եւ 7-րդ շեփորների համար։ Եվ այդ առաջի 4 շեփորները հնչելու են, որպեսզի մարդիկ հնարավորություն ունենան տեսնելու արդեն, քանի որ մենք ֆիզիկականը տեսնում հետո ենք հավատում, հա, մենք չունենք այդ հավատքը մեր մեջ, որ առանց ստենալու ենք հավատում, Աստված տալիս է մեզ այդ հնարավորությունը, որ մենք տեսնենք այդ նշանները ու դարձի գանք։ Այսինքն մեզ տեսողական
ուրեմն ապտակ է տալիս առաջին 4 շեփորների ժամանակ թեթևակի հայրական ապտակ, որ ուրեմն դարձի եկեք։ Իհարկե դա երկրագնդի վրա շատ մեծ ավերածությունների է բերելու, շատ մեծ ուրեմն մի խոսքով վատ բաների է բերելու եւ դրանից շատ մարդիկ դարձի են գալու։ Սա փորձնական այդ շրջանն է նորից կորած հոգիներին դարձի բերելու, ճիշտ ճանապարհի վրա դնելու եւ այդ ժամանակ ալինելու, որ Աստծո ավետարան ավելի հստակ, ավելի ուժեղ ձևով քարոզվելու, ինչպես գրված Աստվածաշնչում, երիտասարդները տեսիլքներ են տեսնելու, մարգարյանալու են, երազներ են տեսնելու Աստծո խոսքն են քարոզելու, երիտասարդները եւ ծերերը եւ բոլորը եւ կինթ են տղամարդ եւ դուստրերը եւ որդիները, ասվում է Աստվածաշնչի մեջ դրա մասին, եւ շատ մարդիկ այդ ժամանակ դարձի են գալու, քանի որ գալիս են 5 վայերը եւ հետո Աստծո ուրեմն զայրույթի 7 սկավառակները։ Սկավառակը, որ ես ասում եմ, շատ մարդիկ չեն հասկանում դա ինչա, դա կավե, այսպես ասած, ապսեյա, հա, տալերկայա, սենց, որ լցվելու է երկրի վրա, հրեշտակները հերթով դատարկելու են երկրի վրա եւ այդ շատ վատալինելու, շատ վատալինելու, մենք դրա մասին կխոսանք հետո։ Եվ նաև մի փաստի եմ ուզում անդրադառնամ, որ երբ որ մենք կարդացինք, որ 7-րդ կնիկը երբ որ բացվելու է, իսկ 7-րդ կնիկը ես կարծում եմ արդեն բացվել է, մենք այդ լռության շրջանն ենք ապրում, մենք տեսանք, որ սրբերի աղոթքները որպես խունկ բարձրանում են գահի առաջ, եւ հետո հրեշտակը այդ խնկամանը նետեց երկրի վրա։ Ինչ է սա նշանակում, որ այն սուրբերը, մենք հիշում ենք ովքեր են, չէ, այդ սեղանի տակի սուրբերը, որ Հովանեսը տեսել էր, մենք դրա մասին խոսեցինք, դրանք հենց նահատակներն էին, որոնք հավատքի համար սպանվել են տարբեր հազարամյակներ շարունակ, այն մարդիկ են, որոնք հալածվել են իրենց հավատքի համար, սպանվել են, դրանց մեջ նաև շատ մեր 1,5 միլիոն կոտորված հայերն են, որ քրիստոնեության համար կոտորվեցին Օսմանական Թուրքիայի կողմից, ուրեմն այս սուրբերի աղաղակը լցվեց, միջև երբ դու պետք է չդատես աշխարհի բնակիչներին այս ամենի համար, որ նրանք մեզ համար արել են, մեր դեմ արել են, եւ հիշում եք, չէ, այդ հայտնության մեջ գրված է այդի 7 կնիկները, որ կարդաք, մի հատ է կարդացեք այդ մասը, որ ասում է մի քիչ է սպասեք եւ ես ձեր վրեժը պիտի լուծեմ երկրի բնակիչներից։ Եվ հետո մենք տեսնում ենք, որ 7-րդ կնիկը բացվելուց հետո այդ խնկամանը, այսինքն այդ աղոթքները սուրբերի նետվեց ուրեմն երկրի վրա։ Ես կարծում եմ, որ դա նշանակում է, որ իրանց վրեժի ժամանակաշրջանը հայտարարվել է բացված։ Երկրորդ կնիքից հետո այդ վրեժը այդ իրանց հալածողների հայտարարվել է այդ ժամանակաշրջանի բացումը եւ մենք տեսանք առաջին 4 շեփորները դեռ նախազգուշական են, ավերածությունները, երկնակարերը, ջրերի պղտորումը, արեգակի խավարումը, դեռ ուրեմն զգուշացումներ են։ Հետո գալիս է 5-րդ շեփորը։ Հիմա եկեք իրար հետ կարդանք, թե ինչ է կատարվելու 5-րդ շեփորը, որ առաջին վայնն է, ժամանակ եղավ կարանք 6-րդ շեփորն է կարդանք, 7-րդը շատ երկար է, դա կթողենք հաջորդ անգամ, մյուս շաբաթ, չորեքշաբթի, որտեղ ես ասել եմ, որ ես չորեքշաբթի կիրակի կանեմ հոգևոր թեմաներով, բայց հավատացեք, ինձ ժամանակը դա խլում, չեմ հասցնում, էլի ճիշտ է, մենք տունը նստած ենք, չենք աշխատում, բայց էլի լիքը բաներ կա, որ ես անում եմ, որ ես ցույց տամ, թե ինչքան գիրք եմ կարդում, ու ես չեմ հասցնում կարդալ, քանի որ ես գործերն եմ անում։ Դրա համար ես կթողեմ մյուս չորեքշաբթի կխոսենք դրա մասին։ Այդ ընթացքում դուք էլ ձեր ուրեմն վերլուծությունները արեք, կարդացեք, հետաքրքրվեք, տեսեք եւ ժամանակ կունենաք նաեւ այդ ամեն ինչը ոնց որ ասած մարսելու։ Հիմա միջև 5-րդ շեփորը ինչ է ասում, եւ ես տեսա ու լսեցի, ուրեմն կարդում ենք Հայտնություն գլուխ 8-րդի 13-ը վերջի տողը եւ կարդում ենք ուրեմն 9-րդ գլուխը, որը 5-րդ շեփորի մասին է։ Ես տեսա ու լսեցի երկնքի մեջ թռչող հրեշտակի ձայնը, որ ասում էր բարձր ձայնով. վայ, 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 3 հատ վայ, 5-րդ, 6-րդ, 7-րդ։ Երկրի վրա բնակվողներին, երբ կհնչի նաև մյուս 3 փողերի ձայնը, որ պիտի հնչեցնեն հրեշտակները։ Ուրեմն մենք հաստատեցանք, որ առաջի 4 շեփորներ այդ հլը վայ չէր, այն ինչ որ կատարվելու էր, դա հլը վայ չէր, դա փորձնական շրջան էր դարձի գալու, հիմա գալիս են վայերը։ Տեսնենք ինչ է կատարվում վայրի ժամանակ։ Ինչի է վայերը տարբերվում մնացած աղետներից, որ պիտի գային, որովհետև վայրի ժամանակ սկսվում է, այսինքն 5-րդ 6-րդ շեփորներից սկսում է դիվային սատանայական ազդեցությունը ամբողջ աշխարհի վրա։ Հիմա կարդանք ու ինչից ենք դա հասկանում։ Փող հնչեցրեց նաև 5-րդ հրեշտակը։ Ես տեսա, որ մի աստղ ընկավ երկնքից, եւ նրան տրվեց անդունդների գբի բանալին։ Եվ սա ուրեմն
անտիքրիստն է։ Մենք գիտենք, որ սատանան երկնքից ընկած բանն է, լուսաբեր աստղն է, իրան արուսյակ են կոչել, բանի արշալույսի ուրեմն աստղ արուսյակ են կոչել եւ ինքը աստղ է, մենք դա գիտենք։ Ուրեմն տեսնում ենք այստեղ, որ այդ աստղը երկնքից շպրտվեց ներքև եւ նրան տրվեց անդունդների գբի բանալին, անդունդների գբի ուրեմն բանալին։ Գիտեք, ես այստեղ մետեղ գրել էի Դանիելի մեջ էլ է, ուրեմն, չէ, հեսա ասեմ որտեղ էր, Ղուկասի մեջ, Ղուկասի ավետարանի մեջ, երբ որ այստեղ հիմա չեմ գրեմ մոտս, չեմ կարա կարդամ, բայց դուք հիշեք երևի, երբ որ դիվահարված մարդ են բերում Հիսուսի մոտ, որպեսզի ինքը բուժի, եւ ինքը հարցնում է ինչ է քո անունը, ասում է իմ անունը լեգիոն է, այսինքն մենք շատ ենք, այս մարդու մեջ շատ ենք, հաշիվ չկա, լեգիոն ենք, էլի, հարյուրներով ենք, ու ինքը հարցնում է, ու ինքը իրանց Հիսուսը որ հրամայում է իրանց, որ դուրս գան, իրանք խնդրում են, կարդացեք դա շատ հետաքրքիր է, իրանք խնդրում են, ասում են, խնդրում եմ մեզ գուբի մեջ անդունդը մի ուղարկիր, այլ մցրա այս խոզերի մեջ, որ մենք մնանք երկրի վրա, որովհետև գուբը էդի մի հատ տեղ է, որ կոչում է աբիս, ուրեմն հռոմեական աբիսիս, հունական աբիսիս բառից է, որը նշանակում է կորուստ, չէ, որը նշանակում է ուրեմն մի հատ տեղ, որտեղ դևերը փակված են, կալանատուն, բանդ, դևերի բանդ, այսպիսի մի տեղ կա։ Եվ մենք այստեղ ուրեմն 5-րդ գլխի մեջ տեսնում ենք իմիջիալոց օբիսի մասին շատ է խոսվում Աստվածաշնչում, որ դա հենց այնտեղն է, որտեղ փակված են դևերը, այսինքն դևերը, որ դուք հիմա տեսնում եք աշխարհի չար ուժերի ներկայությունը, դա դեռ ամբողջը չի։ Նրանցից շատերը համարյա մեծամասնությունը փակված են այդ գուբի մեջ, աբիսի մեջ։ Եվ այստեղ 5-րդ փողի ժամանակ ինչ է ասում։ Եվ նրան տրվեց անդունդների գբի բանալին, այսինքն այդ աբիսի բանալին ատվել, որ բացի դուռը եւ դուրս թողի դիվային ամբողջ չար այդ ուժը։ Դրա համար 5-րդ փողից սկսվում է վայերը, քանի որ վայերը, այս վայերը այն որ չկար միջև այդ 4 շեփորների ժամանակ, հիմա կա, եւ դա հենց այդ դիվային ուժերի ազդեցությունն է ամբողջ աշխարհի վրա եւ հնարավոր է նաեւ ֆիզիկական հայտնությունը, որ մենք նրանց նաեւ տեսնենք այդ ձևի, ուրեմն նրանք լցվելու են երկրի վրա այդ աբիսից, այդ գուբից։ Եվ ուրեմն ինչ ասում, շարունակենք։ 9-րդ գլուխը, հայտնության 9-րդ գլուխը 5-րդ փողի մասին 2-ից։ Գբից ծուխ էր բարձրանում, ինչպես մեծ հնոցի ծուխը, խավարեց արեգակը, ինչպես նաեւ օդը։ Պատկերացրեք ինչպիսի դիվային ուժեր են դուրս գալու, որ խավարելու է արեգակը, այդ տենց փակելու են, ուրեմն արեգակը ինչքան շատ են լինելու։ Գբից մորեխ էր դուրս գալիս երկրի վրա, եւ նրանց տրվեց զորություն նման կարիճի խայթոցների զորության, եւ նրանց ասվեց, որ չվնասեն երկրի խոտին, ոչ ծառերին, ոչ միայն երկրային, այլ մարդկանց, որոնք իրենց ճակատին վրա չունեն Աստծո կնիքը։ Եվ նրանց հրաման տրվեց, որ չսպանեն նրանց, այլ 5 ամիս չարչարեն, եւ նրանց չարչարանքը նման էր կարիճի խայթոցների, երբ նա խայթում է մարդուն։ Եվ այդ օրերին մարդիկ մահ պիտի փնտրեն, բայց չպիտի գտնեն, որպեսզի ուզենան մեռնել, բայց մահը պիտի փախչի նրանից։ Եվ մորեխը նման էր պատերազմի պատրաստվող ձիուն։ Ուրեմն հիմա նկարագրում այդ մորեխը ինչպիսին էր, հա։ Ուրեմն մենք ինչ հասկացանք, որ նրանք մորեխների պես լցվելու են երկիր, եւ նրանց իրավունք հատրվելու միայն մարդկանց վրա, բնությանը նրանք վնաս չեն տալու, վնաս են տալու մարդուն, միայն մարդուն, նրանց իշխանությունը այդպես է տրված, եւ ինչպիսին է լինելու այդ իրավունքը, որ նրանք պիտի մարդուն խայթեն կարիճների պես, եւ մենք հեսա խոսանք ինչպիսին այդ կարիճի, հա, խայթոցի սիմպտոմները բանը, եւ հիմա նկարագրում այդ մորեխին, ինչպիսին են նրանք, հիմա հասկանանք ովքեր են այս մորեխները վերջի վերջո, հա, մի հատ ուղղակի հասկանանք, եւ մորեխը նման էր պատերազմի պատրաստվող ձիու, ահա, մենք հասկացանք, որ սլանում են, եւ նրանց գլուխների վրա կարծես ոսկե պսակ կար, այս էլ հիշեք, ուշադիր, սլանում են, ոսկե պսակ կար, նրանց երեսները նման էին մարդու երեսների, մարդու երեսներով են, եւ նրանց մազերը կնոջ երկար մազերի, այստեղ ես մի քիչ կասկածների մեջ եմ, ես չգիտեմ սա ինչ է նշանակում, եւ նրանց ատամները այրոցի ատամների, եւ նրանք ունեին զրահներ, որոնք նման էին երկաթի զրահների, եւ նրանց թևերի ձայնը նման էր կառքը քաշող բազում ձիերի ձայնի, այսինքն մեծ ձեն են ունենալու, ասենց ուժեղ ձեն, եւ հետո ինչ ասում, նրանք ունեին պոչեր, նման կարիճի պոչերի, այսինքն ասենց մի քիչ
կեր բարձացած դեպի վերև, հա։ Նման կարիճների պոչերի խայթոցները իրենց պոչերի եւ իշխանություն եւ խայթոցները իրենց պոչերին, okay, եւ իշխանություն ունեին 5 ամիս չարչարելու մարդկանց։ Եվ իրենց վրա որպես թագավոր ունեին դժողքի հրեշտակին, ուշադիր եղեք, եւ նրա անունը եբրայերեն Աղբադոն էր, եւ ավելի եթե հիմա ձեզ հունարենով ասեմ դա ինչ անունը, դուք ավելի կհասկանաք, Ապոլոն, նրա անունը Ապոլոն էր, իսկ հայերեն թարգմանում է Աղբադոն, որը հայերեն լեզվով կոչվում է կորուստ, այսինքն նրա անունը կորուստ էր, թարգմանաբար կորուստ նշանակում։ Հավաստիկ անցավ եւս մեկ վայը եւ գալու է դեռևս 2 վայեր։ Հիմա հասկանանք, լավ, այս ինչ նկարագրվեց, որովհետեւ մի հատ շատ բան է, մեծ բան է նկարագրվեց տեղ, ու պետք չի տենց անտարբեր անցնել, որովհետեւ դա մեզ բոլորիս է վերաբերվում, բացի Աստծո զավակներից, հիշեք, իրանց զորություն տվեց մարդկության վրա, բայց ոչ այն մարդկանց վրա, որ իրանց վրա ունեն Աստծո կնիքը։ Իսկ ո՞րն է Աստծո կնիքը։ Աստծո կնիքը Սուրբ Հոգին է։ Okay? Եվ քանի որ Աստված իր ժողովրդին կնքել է Սուրբ Հոգով, այսինքն նրանք ովքեր որ տալիս տրվել է Սուրբ Հոգին, նրանք ունեն Աստծո կնիքը, Սատանան որոշել է, որ ինքն էլ տենց մի բան անի, եւ իր զավակներին էլ կնիք տա եւ խոսում է չիպավորման մասին ստե, հա։ Բայց դրա մասին մենք կխոսանք, երբ որ անցնենք ուրեմն 7-րդ կնիքին, որտեղ հենց խոսվում է չիպավորման մասին, բայց դա հիմա չի, այս վախտերը չի, այն վախտա։ Հիմա ովքեր որ ունեն Աստծո կնիքը, դա արդեն տրված է Հիսուս Քրիստոսի հարությունով, այդ կնիքը մեզ արդեն տրված է Սուրբ Հոգու միջոցով։ Այն մարդիկ, ովքեր փնտրում են Աստծուն, հավատում են Աստծո երկրորդ գալստին եւ թագավորությանը, երբ Սուրբ Հոգով են լցված, այսինքն իրանք ճանաչում են Աստծուն, Աստվածաշունչ են կարդում, խոսքը գիտեն եւ այլն, իրանք իրանց վրա կրում են Աստծո կնիքը։ Ուրեմն այս ովքեր որ դուրս են գալիս այդ կուբից, նրանց իշխանություն չունեն Աստծո որդիների վրա, հիշեք սա։ Okay? Հիմա այստեղ մեկը գրել է, որ ինքնաթիռն է նկարագրում։ Ես համաձայն եմ դրա հետ, որովհետև այս երկու տարբերակ կա։ Ես լսում եմ վիդեոներ, որտեղ ասում են դա ալմորակայինների հարձակումն է երկրագնդի վրա։ Եվ կան արդեն կինոներ Հոլիվուդում, որպես ցույց են տալիս մետալիկ ինչ-որ մարդիկ, հա, ասենց մազերով, այլանդակ դեմքերով, բայց մարդու նման երկու ոտքով, երկու ձեռքով, եսիմ երեսներով եւ այլն, եւ կուբը բացվում է, իրանք սենց լիտաշի տալերկաներով գալիս են, հարձակվում են ու պոչեր ունեն, ուրեմն բանի կարիճի պես, որով թույնում են եւ այլն։ Հնարավոր է դա այդպես է։ Ես չեմ բացառում այդ տարբերակը։ Ես կարծում եմ, որ ալմորականները դրանք, քանի որ ալմորականների մասին Աստվածաշունչում չի ասում, որ Աստված ստեղծեց ուրիշ երկրագնդներ, ուրիշ բանականություն եւ այլն, հնարավոր է, որ դրանք դևերի տարբեր, որ մենք ալմորական անվանում ենք այն մարդկանց, ովքեր մենք չենք կարողանում բացատրել, հա, հրեշտակներին կամ դևերին։ Հիմա այս ասում են, որ ալմորականներ կան, որ օգնում են մարդկանց, դա հնարավոր է հենց այդ հրաշտակների ազդեցությունն է, ասում են կան ալմորականներ, որը խանգարում են մարդկանց, գողանում են, էքսպերիմենտներ են անում, ես միշտ եմ, դա հնարավոր է դևերի ազդեցությունն է, ես չգիտեմ։ Ես այդ ձեզ նման գիտեմ են, ինչ որ գիտեմ, ինչ որ չգիտեմ, չգիտեմ։ Եվ ես հավատում եմ Աստվածաշնչին եւ գիտեմ, որ Աստված չի ստեղծել ուրիշ երկրագունդ։ Հնարավոր ինքը կարա ստեղծեր։ Նայեք, ես չեմ բացառում, որ ինքը կարա Աստված ամենազոր է, արարիչ է, ինքը կարար եւ ստեղծեր, բայց քանի որ դրա մասին չի ասում Աստվածաշնչում, մեզ տրված չի դա իմանալ։ Մենք չգիտենք ինքը ստեղծել է թե չէ, բայց Աստվածաշունչը չի ասում դրա մասին ոչ մի բան։ Հետևություն, որ դիվայն ազդեցությունը կարա երկրի վրա գա որպես ալմորականներ ու մարդիկ չհասկանան, որ դա հենց դիվայն ազդեցությունն է, սատանան է իր զորքերով եւ վերագրեն դա ուրիշ մոլորակներից եկած ինչ որ ցիվիլիզացիա, ես չգիտեմ ինչ, դա հնարավոր է որ դա տարբերակ է։ Բայց ես կարծում եմ, որ այս 5-րդ փողի ժամանակ նկարագրվում է հենց մեր մարդու ձեռքով ստեղծված զինվորական ինքնաթիռները, զինվորական, ուրեմն, բանը, ուղաթիռները։ Ինչ եմ դա ասում, որովհետև ես մի քիչ ֆանտազիային այդքան շատ չեմ հավատում, ես ավելի շատ հակված եմ հավատալու Աստվածաշնչին, եւ երբ որ այդ նկարագրությունը տվեց, ես ուրեմն ռեսերչ արեցի, ինչ կարար նկարագրել Հովանեսը։ Պատկերացրեք 2000 տարի առաջ մարդը նկարագրում է մի բան, որ ինքը երբեք չի տեսել, եւ դա կարա լինի ինքնաթիռ։ Ու ինքը պետքա ինչ որ ձևով նկարագրի, հա, ինչա տեսնում։ Ու ինքը նկարագրում է ուրեմն ուղաթիռը։ Ես նկարներ եմ բերել, հա, սենց։ Ուրեմն ես կարծում եմ, որ սա կարա ինքը նմանեցնի մորեխներին։ Նայեք, ոնց որ մորեխների եսով սենց, հա, սենց ինչ որ թռնեն, ինչ որ երկրների վրա եւ այլն եւ այլն։ Հիմա որ ուշադիր նայենք, ասենք մի հատ բացեմ, որ դրանց մի քիչ մոտիկից է երևում ուղաթիռը։ Ասենք էսի, հա, ահա, ենթադրենք սա։ Ինչ էր ասում, ասում է ուրեմն իրանք սլանում են
ուղղաթիռը սլանում է, չէ, արագությամբ սլանում է։ Հովանեսը տեսած կլինի, որ այն սլանում է ձիու պես, այսինքն արագությամբ գնում է։ Հետո ինքը ինչ ասում է իր գլխին կար ոսկե պսակ։ Հիմա նայեք, էսի երբ որ պտտվում է ուղղաթիռի այդ բանը, ոնց որ sense պսակ լինի գլխի վրա։ Ինքը կարող նկարագրեր դա։ Ես տենց եմ կարծում, չգիտեմ։ Հետո ասում էր, որ ինքը ունի մարդու դեմք։ Հիմա ենթադրենք, եթե մենք գանք լուսամուտից նայենք, ենթադրենք մենք Հովանեսն ենք, թռնում ենք երկնքում ու տեսնում ենք այս ամենը, ու գալիս ենք մոտիկից նայում ենք։ Ինչ կտեսնենք ուղղաթիռի մեջ, կտեսնենք մարդու դեմքով, քանի որ մարդն է քշում, չէ՞, այս ուղղաթիռը, մենք կտեսնենք մարդու դեմք։ Հենց ես մի բան չեմ հասկանում, մենակ ինչ կապ ունի այդտեղ աղջկա մազերը։ Կարող է երկարամաս քշող ա եղել այդ ժամանակ, չգիտեմ, կամ ասենք չէ լարեր են սենց, բան ինքը մազերի ձևով է նկարագրել այդ լարերը, քանի որ այն ժամանակ հիշում եք այդպես բաներ էլ չի եղել, այնց տրու բաներ, հա, սենց ինչ որ բաներ։ Գո դա նկարագրել եւ այլն։ Հիմա խոսանք կարիճի պոչի մասին։ Մենք տեսանք, որ նկարագրում ասում նրա պոչը նման էր կարիճի պոչի։ Մենք տեսնում ենք, որ ստե կեռություն ունի, հա, պոչը, եւ ասում է եւ նրանք ասում է, ուրեմն խայթում էին կարիճի խայթոցների պես։ Ինչ է նշանակում խայթում էին կարիճի խայթոցների պես։ Ինչպես է խայթում կարիճը։ Երբ որ կարիճը խայթում է մարդուն, նա ուրեմն թիրախավորում է մարդու ներվային համակարգը։ Երբ որ մարդու ներվային համակարգը թիրախավորված է, նա դժվարությամբ է ուրեմն շնչում, նա ուրեմն դժվարությամբ է, ուրեմն պարալիզիա ցնցվում է, հա, ասենց ինչ որ թավալվում է եւ այլն։ Չի կարողանում կառավարի իր մկանային համակարգը, չի կարողանում խոսի եւ այլն։ Մենք այս ձևի կադրեր արդեն տեսել ենք, սիրելիներս, երբ որ Սիրիայում օգտագործվեց քիմիական զենք։ Երբ որ փորձարկվեց, չեմ ասում, օգտագործվել է փորձարկվեց քիմիական զենք։ Հիմա ես չգիտեմ ում կողմից փորձարկվեց, ստե կարա մի քանի երկրների կողմից ուրեմն փորձարկված լինի, բայց երբ որ մենք տեսանք, որ քիմիական զենք, երբ որ ուրեմն փորձարկվեց, մարդիկ ինչ էին լինում, ընկնում էին ու սկսում էին ցնցվել, ներվային համակարգին էր ուրեմն քիմիական այս զերքը ուղիղ թիրախավորում, ունեին շնչառական խնդիրներ ու չարչարվում էին, իրանք միանգամից չէին մեռնում։ Եթե հիշում եք, Սիրիայի հիվանդացան լիքն էին այդպիսի մարդկանց, ով փորձում էին բուժել եւ նրանք միանգամից չէին մեռնում, որոշ ժամանակ չարչարվում էին, հետո մեռնում էին։ Այստեղ ինչ ասում է իրանց հնարավորություն տվեց մարդկանց չարչարել 5 ամիս։ Չէ, ոչ թե սպանել միանգամից, այլ չարչարել 5 ամիս, երրանց խայթոցները նման էր ուրեմն կարիճի խայթոցների պես։ Ես մարդիկ կան ասում են սա ալմորականների հարցակումն է նկարագրում ստեղ 5-րդ շեփորի ժամանակ ես կարծում եմ, որ սա ալմորականների հարցակում չի։ Սա լինելու է դիվային ազդեցությամբ մի մեծ ինչ որ կամ ինչ որ պատերազմներ մի քանի երկրների միասին վերցրած, քանի որ սա դեռ համաշխարհային պատերազմը չի նկարագրում, համաշխարհային պատերազմը նկարագրվելու է 7-րդ շեփորի մեջ։ Սա դեռ ոնց որ ասած պատերազմներ են ազգազգի դեմ, երկրի դեմ, որտեղ օգտագործվում են քիմիական զենքեր։ Ես այդպես եմ կարծում, եւ մարդիկ ուղաթիռներով օգտագործել են այդ զենքերը, բայց հիշեք այստեղ լավ լուրը, որ նրանք իշխանություն չունեին Աստծո զավակների նկատմամբ, իսկ մենք գիտենք, որ նույնիսկ եթե դու հայտնվես Այրուծի կուբի մեջ, ինչպես Դանիելը, կամ Դանիելի ընկերները, երբ որ հայտնվեցին կրակների մեջ, Աստված նրանց դուրս բերեց այդտեղից անվնաս։ Ես ինքս ունեցել եմ այդպիսի իրավիճակ, երբ որ ես օվկիանոսում եմ հայտնվել երկու ակուլաների հետ իմ երեխաների հետ եւ դուրս եմ եկել անվնաս։ Աստծո զավակներին ոչինչ չի լինելու, քանի որ Աստվածաշունչը այդպես է ասում 5-րդ շեփորի ժամանակ, երբ որ ասում է, որ նրանց իշխանությունը տված երկնային ուրեմն մարդկանց երկրային մարդկանց նկատմամբ, որոնք չունեին Աստծո կնիքը, հիշեք սա։ Okay, եւ դրա համար պետք չի ուրեմն վախենալ։ Հիշեք սա, որ պետք չի այս ամեն ինչից վախենալ։ Սրանք ուղղակի ցույց են տալիս, որ ինչ գրված է կատարվելու է։ Եվ մենք փորձում ենք գիտական ինչ որ տերմինոլոգիայով բացատրել սա, ալմոլորայիկնայիններով, գիտությունով, տեխնոլոգիայով, բայց ամենը ընդհանրապես հոգեվոր պատերազմ է, որին սիրուն պուպուշ այսպես փայլատակված ինչ որ բառերով նկարագրում է սատանան, որպեսզի թաքցնի իր էությունը այս ամեն ինչի ետևում եւ մարդկանց մոլորության է տանում, ասելով, որ սա տեխնոլոգիան է, սա ուրեմն բան ալմորականներն են, ես չեմ էլի, բայց իրականում այս ամենի հետում կանգնած է նա եւ իր դիվային ուժերը։
Եվ հետո այստեղ ասում է, որ այդ որ գուբից ազատվեցին այդ դևերը, որ բանալին տվեց իրան, ինքը բացեց, ազատեց իր այդ հրեշտակներին, որոնք իր հետ ընկել էին երկնքից, հիշում եք, չէ՞, երբ որ ըմբոստացան, ապստամբեցին Աստծո դեմ, Սատանան արդեն մոլորեցրել էր երկրի հրեշտակների 1/3-ին եւ նրանց էլ Սատանայի հետ շպրտեց ուրեմն դրախտից դուրս, հա, Հիսուս Քրիստոսը, որ թագավորների թագավորն է, եւ այդ ժամանակ իր հետ լիքը դևեր, բա ուր են իրանց փակել է Աստված, Հայր Աստվածը գուբի մեջ, մենք տեսնում ենք դա Աստվածաշնչում տարբեր տեղեր գրված, բանտի պես տեղ կա, որ կոչվում է ուրեմն անհատակ գուբ, անհատակ անդունդ, եւ մենք տեսնում ենք, որ ուրեմն նրանք այդտեղից ազատվել են, բայց քանի որ նրանք ազատվել են դեռ երկրի վրա չեն գալիս իրենց տեսքով, դուք տեսնում եք նրանց ազդեցությունը մարդկային դեմքերով, դրա համար նրանք նկարագրվում են մարդկային դեմքերով, հլավոր, բայց մենք գիտենք, որ դիվային ուժերն այդ ամենի մեջ հետևում կանգնած։ Ինչ է լինելու 6-րդ փողի ժամանակ, հիմա կարդանք, ուրեմն 5-րդ փողը ես կարծում եմ, որ դա պատերազմներ է լինելու քիմիական զենքերով, ես տենց եմ կարծում։ Երկու տեսակետ է, անմորակայիններ կամ պատերազմներ քիմիական զենքերով, սա է լինելու։ Հիմա սա առաջին վայրն է։ Երկրորդ վայրը, 6-րդ փողը, ինչ է ասում երկրորդ վայրը։ Փող հնչեցրեց նաև 6-րդ հրեշտակը եւ այն 4 կենդանիներից, որ Աստծո խորանի առաջ էին, լսեցի մի ձայն, որ ասում էր. 6-րդ հրեշտակին, որ փող ուներ, Եփրատ գետի վրա կապված 4 հրեշտակներին ազատիր, Եփրատ գետի։ Հիմա մսը շատ կարևոր է, որովհետեւ մեզի շատ մոտիկ է Եփրատ գետը, հա։ Եվ արձակվեցին 4 հրեշտակները, որոնք պատրաստ կանգնած էին ժամվայ, օրվա, ամսվա եւ տարվա համար, որպեսզի սպանեն մարդկության 1/3 մասը։ Ուշադիր, ժամի, օրվա, ամսվա եւ տարվա համար 4-ը բան է լինելու։ Ժամ, օր, ուրեմն հետո ամիս եւ տարի։ Ես չգիտեմ սա այն ժամանակահատվածը, տարբեր տեսակետներ կա, ասում են, եթե 12 ամիսը մի տարի է, ուրեմն մի ժամը պետքա որ մի ամիսը լինի, քանի որ 12 ժամն էլ ասենց մի օր է, ես ինչ շատ տեսակետներ կա, ես մի քիչ խառնաշփոթ է, ես մի քիչ ռեսերչ կանեմ, որ հասկանամ, որ ինչ է նշանակում է ժամանակները, բայց ես հասկանում եմ մի բան ըստեղից կարդալով, որ ինչ որ 4-ը բան է լինելու, ժամ, օր, ամիս ու տարվա հետ կապված, թե ինչ չգիտենք, եկեք կարդանք, տեսնենք ինչ է լինելու։ Եվ ասում եմ, եւ նրանց հետյալ զորքերի քանակը բյուրավոր էր եւ հազարավոր էր։ Իմացան նրանց թիվը, այսինքն բյուրավոր հազարավոր, այսինքն անթիվ են, 100,000-ներով են, այդքան ուրեմն զորք է լինելու։ Հիմա տեսնենք այս ինչ զորք է։ Եվ տեսիլքում տեսա ձիեր, որոնց վրա հետյալներ էին, որոնք ունեին հրե զրահներ, ծծմբով հրդեհված հագիտներ, եւ ձիերի գլուխները նման են այրուսների գլուխների, եւ նրանց բերանից ելնում էր կրակ, ծուխ եւ ծծումբ։ Ուրեմն ինչու մի բան է նկարագրում, ուրեմն որի բերանից ծուխ ու ծծումբ է դուրս գալի, կրակ է դուրս գալի։ Եվ մարդկության 1/3 մասը կոտորվեց այս հարվածներից եւ այն կրակից, ծխից եւ ծծմբից, որ ելնում էր նրանց բերանից, որովհետեւ ձիերի զորությունը իրենց բերաններում էր եւ իրենց պոչերի վրա, եւ նրանց պոչերը նման էին օձի եւ ունեին գլուխներ, որոնցով սպանում էին անիրավներին, եւ մարդկության մնացած մասը, որ չմեռավ այդ հարվածներից, չապաշխարեց, ոչ էլ ետ կանգնեց իր ձեռքի գործերից, դևերից, ոսկուց, արծաթից, պղնձից ու քարի ու փայտի կուրքերից, երկրպագելուց, կուրքեր, որոնք ոչ տեսնել կարող են, ոչ լսել եւ ոչ քայլել, եւ նրանց չապաշխարեցին իրենց մարդասպանությունից, կախարդությունից, պոռնկությունից եւ գողությունից։ Ահա Ինչ ենք տեսնում, 6-րդ փողի ժամանակ առաջին մասը նկարագրում է ինչ-որ 4 հատ բան, որ լինելու է ինչ-որ զորքի միջոցով, որոնց բերանից ծուխ է դուրս գալի եւ իրանց զորությունը իրանց բերանի մեջ է։ Ես կարծում եմ, որ այստեղ էլի պատերազմներն է նկարագրվում եւ այստեղ նկարագրվում է տանկերը։ Ես տենց եմ կարծում։ Հիմա մարդիկ կարան էլի ասեն, որ էլի ինապլանետյանների բանը, ալմորակայինների իրան նկարագրում, իրանց այդ, չգիտեմ, թրջող ափսեները, տարբեր տեսակետներ կա, ստե, բայց ես կարծում եմ, որ նկարագրում է տանկերը։ Ուրեմն իրանց, տեսեք, կրակա դուրս գալի, ծուխա դուրս գալի իրանց բերանից եւ իրանց ուժը իրանց բերանների մեջ է։ Եվ նրանց թիվը բյուրավոր է, հազարավոր է եւ շատ են ու նրանցից ընկնում են բոլոր անիրավները։ Մենք էլի ինչ ենք տեսնում, որ ուրեմն իմ բաթերի նստում է։ Մենք էլի ինչ ենք տեսնում, որ էլի պատերազմա ու էլի անիրավներն են տուժում, էլի Աստծո զավակները պաշտպանված են։
Եվ մարդիկ կան, որ էլի չեն ապաշխարելու։ Այսքանը տենալուց հետո, այդ 4 շեփորների այդ պարանորմալ ակտիվիտիները, հա, երկնքում, երկնաքարերը, ջրերի աղտոտվածությունը, պատերազմները, քիմիական զենքերը տեսնելով, էլի դարձի չեն գալու, ասում Աստվածաշունչը, որ իրանք էլի շարունակել են իրանց արծաթի, ոսկու, պղնձի կուռքերը պաշտել։ Դրանց չի նշանակում, որ այսօր մարդիկ ինչ-որ սենց պղնձից մի հատ արձանիկ են սարքում ու նշտում պաշտում են, չնայած կան այդպիսի մարդիկ, որ արձանիկներ են պաշտում եւ կաթոլիկների մեջ շատ են դրանք, որ այսինչ սուրբի արձանին են պաշտում, այնինչ սուրբի արձանին են պաշտում, գնում են աղոթում են, դեմը չոքում են, նկար են պաչում, ես ինչ իրեմ, սենց բաներ են անում, սա կուռքեր է։ Բայց դրա մասին չի խոսքը ստե։ Ստե խոսքը ավելի շուտ մեզ համար սարքած կուռքերի մասին է։ Այսօր շոու բիզնեսի լիքը ներկայացուցիչներ լի կուռք են հանդիսանում շատերի համար։ Գժվում են, խելագարվում են, իրանց տենալու համար ամենավերջին փողերն են ծախսում, գնում են, երկրպագում են, գժվում են, ճվում են, ես ինչ են անում։ Սա կռապաշտություն է։ Եվ կան փող են պաշտում։ Փողի համար իրանք պատրաստ են գիշերները չքնեն, անընդհատ աշխատեն, անընդհատ ինչ-որ բաներ անեն եւ այլն, որ իրանք ամբողջ այդ ժամանակը տալիս են ուրեմն այս կուռքերին։ Սրանք կուռքեր են, որոնց մասին ասում Աստվածաշունչը ու ասում են նրանք դարձի չեկան իրանց կռապաշտությունից, okay? Նրանք ուրեմն հենց այդ կռապաշտության մեջ են ու չեն տեսնում, կուրացած են իրանք այս շփոթությունից, որ սատանան բերել է, որ սա սուտ է հոգևորը, Աստված չկա, սատանա չկա, դևեր չկան, ոչ մի տես բան չկա, այս ամենը կարելի է բացատրել, մարդ արարած։ Ուրեմն այն ինչ որ դուք տեսնում եք, դա ուրեմն ալմուրակայիններ են, ուրիշ սիվիլիզացիա կա։ Դրանք դևեր չեն, դրանք հոգևոր արարածներ չեն, դրանք ֆիզիկական են ձեր նման, ուղղակի ուրիշ մոլորակից եկած։ Մարդ արարած շփոթվածության մեջ ապրի, որովհետև գիտես, դու կարաս գիտությունով բացատրես ամեն ինչ։ Նույնիսկ այն ինչ որ պարանորմալ է, տեզերքում կատարվում է, միևնույնն է, դու պետք է փորձես բացատրել, որտեղ դու չպետք է ընդունես հոգևորը։ Դու պետք է լինես ֆիզիկականին կարճած։ Ու այս մարդիկ կուրացած ֆիզիկականից իրանք չեն տեսնում այս ամենը հոգևորը։ Իրանք նորից ձգտում են հարստության, փառքի, կուռքերի եւ այլն եւ այլն եւ այլն։ Ու այս մարդիկ ուրեմն սպանվելու են ու դարձի չեն գալու ոչ իրանց կախարդությունից, ոչ իրանց պոռնկությունից, ոչ իրանց գողությունից, ոչ իրանց մարդասպանություններից, որի մասին հստակ ասում Աստվածաշունչը 6-րդ փողի ժամանակ։ Հետո ինչ ասում 6-րդ փողի ժամանակ, հրեշտակը եւ գրքույկը։ Տեսա նաեւ մի այլ զորավոր հրեշտակ, որ իջնում էր երկնքից, ամպի մեջ փաթաթված եւ իր գլխին ծիածան, եւ նրա երեսը նման էր արեգակի, իսկ նրա մոտքերը հրեղեն սյուներ, եւ նա իր ձեռքում ուներ մի բացված գրքույկ։ Նա իր աջ ոտքը դրեց ծովի վրա, իսկ ձախ ոտքը ցամաքի վրա, եւ աղաղակեց բարձր ձայնով, ինչպես մռնչում է այրուծը, եւ երբ աղաղակեց 7 որոտներ թնդացին իրենց ձայներով, եւ երբ 7 որոտները թնդացին, ուզում էի գրել, բայց երկինքից լսվեց մի ձայն, որ ասում էր. «Ծածկիր, ինչ որ խոսեցին, 7 որոտները եւ մի գրիր»։ Եվ այն հրեշտակը, որ տեսել էի, որ իր ոտքը դրել էր ծովի վրա եւ մյուսը ցամաքի վրա, իր աջ ձեռքը բարձրացրեց երկինք։ Նա երդվեց նրանով, որ հավիտյան կենթանի, այսինքն Հայր Աստծով, որ ստեղծեց երկիրը եւ ինչ որ կար նրա մեջ, թե այլևս չկա ժամանակ, այլ այն օրը, երբ 7-րդ հրեշտակը իր փողը հնչեցնի, պիտի կատարվի Աստծո խորհուրդը, 7-րդ հրեշտակը իր փողը հնչեցնի, 7-րդ փողը, շեփորը, եւ իր փողը հնչեցնի, պիտի կատարվի Աստծո խորհուրդը եւ ավետարանից իր ծառաները մարգարաների միջոցով։ Ուրեմն, մենք ինչ ենք տեսնում, մի հատ հրեշտակ է գալիս, իր մի ոտքը դնում է հողի վրա, ցամաք երկրի վրա, մեկը դնում է ծովի վրա։ Հիմա Աստվածաշնչում շատ տեղեր, ուրեմն ծովը միշտ նկարագրվել են որպես հեթանոսներ։ Հեթանոսները միշտ նկարագրվել են որպես ծով, ջրեր։ Իսկ ուրեմն հողը, երկիրը նկարագրվել է միշտ Իսրայելի ժողովուրդը, այսինքն այս հրեշտակը, որ գալիս ինչ որ բան է ասում, վերաբերվում է եւ Իսրայելին, եւ ամբողջ աշխարհի հեթանոսներին, եւ Աստծո ժողովրդին, եւ անհավատներին, այսինքն այս ինչ որ ինքը ասեց, որ Հովանեսը իրավունք չունեցավ գրի, այս 7 որոտները, որ մենք մասին մենք գաղափար չունենք ինչ ա լինելու, կատարվելու է, բայց մենք դրա մասին չենք իմանալու, դա ծածկված է մեզանից եւ մեր իմանալիքը չի, սենց ասենք, հա, բայց վերաբերվել է բոլորին, աշխարհի բոլոր ժողովուրդներին է վերաբերվելու եւ վերաբերվելու է ուրեմն բանին, Աստծո ժողովրդին։ Մի քիչ արագ կարդամ, որտեղ բատերիան նստում է, կարող չհասցնեմ իջե վերջ։
Եվ այն ձայնը, որ լսել էի երկնքից, դարձյալ խոսեց ինձ հետ եւ ասաց. «Գնա առ այն գրքույկը, որ բացված է իր ձեռքում ունի հրեշտակը եւ կանգնած է ծովի ու ցամաքի վրա։ Եվ ես գնալով հրեշտակի մոտ նրանից խնդրեցի գրքույկը։ Եվ նա ինձ ասաց. «Առ սա եւ կեր, եւ քո որովայնում դառը պիտի դառնա, այն իսկ քո բերանում քաղցր, ինչպես մեղր»։ Եվ հրեշտակից վերցրի բացված գրքույկը եւ կույլ տվեցի, եւ իմ բերանում մեղրի պես էր այն։ Եվ երբ կերավ, իմ որովայնում դարձավ դառը։ Եվ հրեշտակն ինձ ասաց. «Պետք է որ դու վերստին մարգարյանաս ժողովուրդներին, այլ ազգերին, լեզուներին եւ երկրի թագավորների մասին»։ Այսինքն այս հայտնությունը չի վերաբերվում միայն Աստծո ժողովրդին, սա վերաբերվում է բոլոր թագավորներին, բոլոր թագավորություններին, բոլոր ժողովուրդներին, բոլոր ազգերին։ Եվ այդ գրքույկը սկզբից քաղցր է լինելու, հետո դառնալու է որովայնում։ Այսինքն մեզ ինչ որ հաճելի բան է տրվելու այս որոտների ընթացքում, որ մենք սենց բոլորս սենց հույսով ենք լցվելու, երազանքներով, սենց ինչ որ քաղցր է հնչելու այդ ամեն ինչը, բայց հետո մենք վաստակելու ենք դրա ուրեմն հետևանքները, որ դառնություն է լինելու մեր որովայնի մեջ։ Հիմա անցանք ամենակարևոր մասին, 6-րդ փողի, որ ամենամեծ նշաններից մեկն է լինելու, ուրեմն որ 6-րդ շեփորը հնչվել է։ Այնուհետև ինձ տրվեց չափելու մի եղեք, որ նման էր գավազանի, եւ հրեշտակը կանգնած ու ասում էր ինձ. «Վեր կաց եւ չափիր Աստծո տաճարը եւ զոհասեղանին եւ հաշվիր այն երկրպագուների թիվը, որ նրա մեջ են։ Եվ այն գավիթը, որ տաճարից դուրս է, թող այն եւ մի չափիր, քանի որ այն տրվել է հեթանոսներին։ Դրանք 42 ամիս սուրբ քաղաքը պիտի ոտի կոխան դարձնեն, եւ իմ երկու վկաները պիտի պատվիրեն, որ մարգարյանան 1260 օրեր քուրձ հագած»։ Սրանք երկու ձիթենիներն են ու երկու ճրագներն են, որ կան Աստծո առաջ երկրի վրա, եւ ովքեր ուզենան նրանց վնասել, կրակը պիտի ելնի նրանց բերանից եւ պիտի լափի իրենց թշնամիներին։ Okay, ինչ եք ստե տեսնում։ Խոսքը գնում է Երուսաղեմի մասին։ 6-րդ շեփորի մասին մենք արդեն տեսնում ենք, որ Երուսաղեմը արդեն կառուցվել է եւ պղծվում է 42 ամիս, ուրեմն պղծվում է հեթանոսների կողմից, իսկ Երուսաղեմը արդեն կառուցվում է։ Ես դրա մասին մի հատ վիդեո արդեն արել եմ, կարող եք գնալ նայել, գտնել դա, եւ որ արդեն այդ կարմիր, ուրեմն կովը ծնվել է, որ պիտի զոհ մատուցվի, հրեաները արդեն մեծացնում են դա։ Այսօր Տրամպը հունվարին, հենց 2020 թվականի հունվարին հայտարարեց, որ դարի բանակցությունը, որը Երուսաղեմի տաճարի կառուցումն է, Պաղեստինի հետ արդեն ընթացքի մեջ է, նրանց առաջարկ են արել, Պաղեստինը դեռ չի ընդունել, բայց ընդունելու է, եկեղեցին կառուցվելու է, եւ մենք տեսնում ենք, որ 6-րդ շեփորի ժամանակ այն արդեն պղծվում է, եւ առաջ են գալիս երկու վկաներ, ուրեմն երկու մարդ են հայտնվելու աշխարհում 6-րդ շեփորի ժամանակ, որոնք քարոզելու են Աստծո խոսքը։ Մենք նրանց մասին լսելու ենք, քանի որ ամբողջ աշխարհն է լսելու նրանց մասին, դա է Աստծո կամքը։ Եվ դա լինելու է էլի սթափեցնող ահազանգ բոլոր մարդկանց, որ դարձի եկեք, որտեղ ինչ որ դուք տեսնում եք, գիտությունով չեք կանալ, ոչ պայքարեք, ոչ կանգնեցնեք, որտեղ ինչ որ կատարվում է հոգեվոր է, եւ ուրեմն լինելու են մարդիկ, ուրեմն իրանք ինչ եղավ 160 օրեր այս երկու բաները վկաները պիտի քուրձ հագնեն, այսինքն ցնցոտիներ, երևի ինձ ինչ բաներ, եւ պիտի քարոզեն Երուսաղեմում, այսինքն Սուրբ հողի վրա պիտի քարոզեն։ Եվ մարդիկ են լինելու, որ ուզենալու են նրանց վնասեն, եւ կարծում եմ, որ պիտի վնասեն, որովհետեւ չարի իշխանությունա չէ երկրի վրա, դևերը արդեն գուբից ազատվել են, ազատությունն են վարվել այնպես ինչպես ուզում են, եւ նրանց ուզենալու են վնասեն, բայց այս մարդիկ ունենալու են գերբնական ուժ եւ իրանց բերանից ուրեմն կրակա դուրս գալու լափելու բոլոր նրանց, ովքեր որ փորձեն նրանց վնասեն։ Հիմա տեսնենք ինչ ալինում։ Եվ ովքեր ուզենան նրանց վնասեն, որպես պիտի կործանվեն։ Երկու վկանեն իշխանությունն են փակելու երկինքը, որպեսզի իրենց մարգարեության օրերում անձրև չտեղա, այսինքն երաշտ լինի։ Իշխանություն ունեն եւ ջրերի վրա, դրանց արյուն դարձնելու, ինչպես նաեւ հարվածելու երկրի բոլոր հարվածներով, քանի անգամ որ կամենան, այսինքն գերբնական մեծ հրաշքներ են ցույց տալու այս երկու հրեշտակները, կարան փակեն երկինքը երաշտ լինի, կարան ջրերը արյուն սարքեն եւ երևի դարձնելու են դրա համար անշում սրա մասին, իրանք լիքը ուրեմն հրաշքներ են անելու։ Եվ նրանց ավարտեցին իրենց վկայությունը, ու ինչքան իրանց տրված է որ վկայեն, 160, ինչքան եղավ 162 օր, ոնց որ իրանք պիտի քարոզեն, իրանց ոչ մեկ չի կարողանալու կպնի։ Բայց երբ որ իրանք ավարտեն իրանց մարգարեությունը, իրանց սպանելու են։ Հիմա տեսնենք ինչ ասում այստեղ։ Եվ երբ նրանք ավարտեն իրենց վկայությունը, բոլոր օրերը այն ժամանակ անդունդներից ելող գազանը
Մենք արդեն գիտենք դա ով է, պիտի պատերազմի նրանց դեմ, Ապոլոնն այն որ ասեցինք, հա, Կորուստը, որի անունը Կորուստ է, եւ պիտի սպանի նրանց, եւ նրանց դիակը ընկած պիտի մնա իրենց մեծ քաղաքի հրապարակի մեջ, որ խորհրդանշորեն կոչվում է Սոդոմ եւ Եգիպտոս, ուր եւ խաչվեց նրանց տերը։ Okay, ուրեմն այստեղ հասկանում ենք, որ խոսքը գնում է ուրեմն Երուսաղեմի մասին, եւ ինչի համար է կոչվում Սոդոմ, որտեղ այդ ժամանակ պղծված է լինելու, ուրեմն այդ Սուրբ Տաճարը պղծված է լինելու եւ հետեւապես եւ Սոդոմի պես ինքը մեղքերով լեցուն է լինելու։ Եվ նրանց պիտի տեսնեն բոլոր ցեղերն ու ժողովուրդները, այսինքն բոլորս դրա մասին պիտի իմանանք, եւ բոլոր լեզուներն ու ազգերը, որովհետեւ նրանց դիակը ընկած պիտի մնա 3 օր եւ թույլ չպետի տան, որ նրանց ոսկորները թաղվեն գերեզմանում, որպես պատիժ թողելու են, որ տեսեք ինչ ա լինելու ձեր վերջը դե քարոզեք եւ ինչ ա լինելու հետո։ Եվ երկրի վրա բնակողները պիտի ուրախանան ու ցնծան նրանց մահվան վրա, որ նույնիսկ կնծաներ եւ նվերներ պիտի իրար մատուցեն, որովհետեւ այս երկու մարգարեները երկրի բնակիչներին պիտի չարչարեն։ Այսինքն իրանք իրանց այդ բաներ են չէ բերելու, երաշտ են բերելու, արյուն են դարձրել բան ու ժողովուրդները իրան չեն սիրելու։ Ու իրանք ասել են, որ իրանք եւի չար մարդիկ են եւ այլն, ու երբ որ իրանք սպանելու է այդ կառավարությունը, հա, բան անելու, իրանք իրար դաժե նվերներ են տալու, տոնելու են այդ փաստը։ 3.5 օր հետո կենթանության հոգին Աստծո պիտի մտնի նրանց մեջ եւ նրանք պիտի վեր կենան կանգնեն իրենց ոտքերի վրա եւ ահու մեծ երկյուղ ընկավ բոլոր նրանց վրա ովքեր տեսան նրանց եւ լսեցի մի բարձր ձայն որ ասում էր նրանց ելեք վեր ելեք եկեք այստեղ եւ նրանք ելան երկինք ամպերով եւ իրենց թշնամիները տեսան նրանց այսինքն այստեղ նկարագրվում է հարությունը եւ համբարձումը ինչ որ եղել է Հիսուսի հետ մենք փաստացի տեսնելու ենք մեր աչքի առջև կատարվելու է այս երկու վկաների մոտ այսինքն նույնիսկ Աստված այստեղ նշան է տալիս որ Աստվածաշնչում ինչ որ գրած է ճշմարտությունով եւ դուք տեսնելու եք սա 6-րդ շեփորի ժամանակ երբ որ ձեր աչքի առաջ իր երկու վկաները որ երկու ձիթենիներն են երկու ուրեմն լամպերը Աստծո առաջ որ կանգնած են երկրի մեջ իրանց պիտի հարություն տա մեռելներից եւ համբարձվեն երկինք ինչպես որ եղավ Հիսուս Քրիստոսը որպեսզի բոլորը ովքեր չեն հավատում Հիսուս Քրիստոսի համբարձմանն ու հարությանը գոնե այս պարագայում տեսնելով դա արդեն սկսեն դարձի գալ սա դրա համար արվում Եվ այդ իսկ ժամին մեծ երկրաշարժ եղավ եւ քաղաքի 1/10 մասը գետնի տակ թաղվեց երկրաշարժից մեռան 7000 մարդ նրանցից հետո բոլորի մեջ մեծ ահ առաջացավ եւ փառք են տալիս երկնավոր Աստծուն ահավասիկ անցավ երկրորդ վայրը եւ երրորդ վայրը գալու է շուտով այսինքն նույնիսկ այս պարագայում Ուրեմն մարդիկ դարձի են գալու տեսնելով այս ամենը մենք տեսնում ենք այստեղ որ մարդիկ սարսափելու են իրենց տեսածից եւ դարձի են գալու ինչքան ողորմած Աստված որ մեզ այսքան կռապաշտներից այսքան որ սիրում ենք փողը գողությունը պոռնկությունը կախարդությունը ես իմ չգիտեմ կուրքերը եւ այլն մեզ էլի չի հանձնվում ու այս ձևերով արդեն թեթև ապտակները արդեն չափալախ է դառնում բայց էլի մեզ հնարավորություն է տալիս որ մենք ուշքի գանք եւ փրկվենք Եվ մենք տեսնում ենք, որ Աստվածաշունչը հստակ ասում է, որ փրկվողներ են լինելու եւ 6-րդ ուրեմն շեփորի հնչելուց հետո 7-րդ շեփորը շատ մեծ է, շատ երկար է եւ դրա մասին ես երևի կխոսամ հետո, ասենք մյուս չորեքշաբթի կխոսանք 7-րդ շեփորի մասին, որտեղ եւ չիպավորման մասին է խոսվելու եւ խոսվելու է թե ինչ ա լինելու, գառի մասին, ժողովրդի մասին, հափշտակության մասին, քրիստոնյաների հետ ինչ ա լինելու եւ այլն։ Մենք դրա մասին կխոսենք ուրեմն չորեքշաբթի օրը։ Եվ դրանից հետո արդեն գալիս է բանի Աստծո զայրույթի ուրեմն այդ 7 սկավառակները որ պիտի լցվեն աշխարհի վրա որոնք լինելու են վրեժը այն բոլոր սուրբերի որ մարդիկ երկրի բնակիչները դարեր շարունակ ուրեմն սպանել են Կարդացեք հայտնություն ես որ անցած անգամ ասացի հայտնության մասին խոսացի շատեր ասում են մենք հիմա սարսափած ենք գիշերը չենք քնեն ես դες մի բան եմ ուզում ասեմ Ինչ որ գրած է պիտի կատարվի եւ կատարվում է անկախ ձեր կամքից դուք սարսափեք, չսարսափեք, հավատաք, թե չհավատաք ես չգիտեմ դրանց հետո գնաք քեֆ անեք, թե դրանց հետո գնաք ճեմեք, հա ինչ որ sense ինչ կապ չունի դա ձեր կամքից անկախ մեկը լինելու է Կարևորը որ դուք հասկանաք որ այս ամենին պետք է նայեք հոգեվոր աչքերով եւ այս ամենը տեսնեք որ կատարվում է ու ինչ պիտի լինի ձեր ուրեմն ռեակցիան այս ամեն ինչին ասեմ որ ուրեմն Աստված մեզ տվել է այդ լռության պահը հիմա այդ լռության պահն է
Եվ մենք գիտենք, որ կարանտին բառը, ես գրել էի մեջում, հիմա մի հատ էլ ուզում եմ թեթևակի ասեմ, կարանտին բառը ուրեմն լատինական 40 բառից առաջացած, որ նշանակում է 40։ 40 չգիտեմ ինչ, 40 ինչ։ Բայց գիտենք, որ 40 թիվը շատ սիմվոլիկ թիվ է Աստվածաշնչում։ Նայեք, շատ մարդիկ ուզում են իմաստ գտնեն թվերի մեջ։ Ես չեմ ուզում իմաստ գտնեմ թվերի մեջ։ Ես նայում եմ, ինչ է լինում 40-ից հետո ամբողջ ուրեմն Աստվածաշնչի մեջ։ Օրինակ, Մովսեսը ուրեմն Եգիպտոսից որ փախավ 40 տարեկան էր։ Իր կյանքը միանգամից փոխվեց։ Ինքը փարավոն էր Եգիպտոսի, դառավ սովորական հովիվ սարերի, օտարացած, քշված մեկը, միայնակ մեկը։ 40 տարի տևեց հրյաների ուրեմն դեգերում անապատում, փորձության շրջան 40 տարի տևեց եւ 40 տարի հետո փոփոխություն եղավ, անցում եղավ ու իրանց դառնությունները վերջանալով իրանց տրվեց իրանց խոստացված երկիրը։ Իսկ մենք ստե տեսնում ենք, որ 40 օր հետո լինում է փոփոխություն, կամ լավ, կամ վատ, լինում է ինչ-որ անցում, ինչ-որ մի անցում է լինում 40 թվից հետո, հիմա դա 40 տարի, Մովսեսի մոտ դա 40 տարի էր, անապատում դա 40 տարի էր, ուրեմն Հիսուսը ծոմ պահեց անապատում 40 օր, 40 օր փորձվեց սատանայի կողմից, եւ 40 օր հետո ինքը գնաց ու սկսեց իր առաքելությունը, լավ բան եղավ, չէ՞։ Ուրեմն 40-ը փոփոխության անցումի նշանակում է 40, նշանակում է փոփոխություն անցում, ինչ որ մի կետից անցում ինչ որ մի այլ կետի։ Եվ քանի որ մենք հիմա մոլորակով, հա, կարանտինի տակ ենք, որի արմատը գալիս է 40 բառից, ես կարծում եմ, որ մենք հիմա ինչ որ անցում ենք կատարելու։ Ես չգիտեմ ինչ անցում ենք կատարելու, բայց հաստատ գիտեմ, որ սաղս ենք կատարելու, քանի որ մոլորակով ենք մենք այդ ամեն ինչի մեջ, ոչ թե մի երկիր, ոչ թե մի աշխարհամաս, այլ ամբողջ մոլորակով ենք մենք այդ ամեն ինչի մեջ։ Ու այդ անցումը վերաբերվում է բոլորիս, եւ եթե վերաբերվում է բոլորիս, ուրեմն սա աստվածային ծրագիր է, ու այնա ինչ որ գրված է ու կատարվում է։ Ես կարծում եմ մենք ինչ որ անցում ենք կատարելու։ Ես կարծում եմ, որ մենք կատարելու ենք անցում հայտնության, շեփորների։ Մենք կնիքներից անցում ենք անում շեփորների։ Ես տենց եմ կարծում։ Եվ մի բան է նկատելի, որ այս ընթացքում, որ մենք կարանտինի տակ ենք, մարդիկ այնտեղ ես որ գրել էին 40 օրը որ օրից սկսենք հաշվել։ Ժողովուրդ ջան, մի տեսեք ամեն ինչ ֆիզիկական աչքերով, տեսեք հոգևոր աչքերով։ 40-ը կարա լինի 2 հատ 40, կարա լինի 3 հատ 40, կարա լինի 10 հատ 40, կարա 400 օր լինի, մենք չգիտենք։ Բայց գիտենք, որ սա կոչվում է փորձություն, փորձությունից հետո անցում։ Պետք չի թվերը հաշվել, մի սկսեք գուշակություններով զբաղվել, պարզապես հասկացեք դրա իմաստը, որ մենք անցում ենք կատարում եւ դուք ինչ պիտի անեք ու պատրաստ լինեք այդ անցումին, դա է կարևոր, թվերը կարևոր չեն այս պարագայում, հա, որ օրից հաշվենք 40-ը։ Եվ ինչ ենք նկատում, այս կարանտինի շրջանում բնությունը մաքրվում է, ավելի քիչ աղտոտվածություն, երկինքը ավելի պարզ է դառնում, բնությունը ինքը իրան մաքրում է։ Եվ նաև տեսնում ենք, որ լիքը մարդիկ դարձի են գալիս, որ Ամերիկայում հիվանդանոցների գլխին բժիշկներն ու քույրերը ամեն իրանց ուրեմն ընդմիջման ժամանակ բարձրանում են տանիք եւ սկսում են բարձրաձայն աղոթել այդ բոլոր հիվանդանոցի հիվանդների համար։ Իմիջիալոց այնտեղ մեկը գրել էր, ասում է, ասենց բան են դրել. «Ցույց տվեք ինչ որ մեկին, որ պարկած է հիվանդանոցներում»։ Հետո մեկն էլ ասում է՝ «Իբր թե բանը վիդեոն վեկալի գնացել է հիվանդանոցում, մարդ չի եղել հիվանդանոցում»։ Լսեք, մի բան ասեմ ձեզ։ Էսի կոչվում է մանիպուլյացիայի դար։ Այսօր մարդիկ այնքան նարսիստիկ են, այդ իրան սելֆիներով, բաներով դա ձեզ արդեն ապացուցում են, որ մարդիկ ուշադրություն են ուզում, որովհետև նաև մեջը փող կա։ Բացի նրանց, որ մեջը փառք կա, նրա մեջ նաև փող կա։ Եվ հիմա շատ մարդիկ այսօր YouTube որ մտնեք, ինչ են անում։ Մի կռիշից մյուսն են թռնում առանց կապացության, այդքան ռիսկի են դեմ իրանց կյանքը, ինչի համար, որ լայքեր հավաքեն, վյուներ հավաքեն, ուրեմն YouTube-ներով, որպեսզի փող աշխատեն դրա վրա։ Մարդիկ կան, որ եսի մնենց, եսի ինչեր են անում, ուշադրություն գրավելու համար, ամենը կեղտոտ բաներ են անում, կարիճ են ուտում, ես չգիտեմ, դանակ են կուլ տալիս, ապուշություններ են անում, ցինիկություններ են անում, ես չգիտեմ, հանվում են, տկլորվում են, ես ինչ, սա ինչ է նշանակում, փնտրում են փառք ու փող։
Հիմա այս պարագայում էլ մարդիկ կան, որ իրաց ձեռքերն ուզում են տաքացնեն այդ կրակների վրա, մտնում են ինչ-որ հիվանդանոց, իբրթե մարդ չկա այդ հիվանդանոցում, մարդիկ հիվանդասերի իբրթե ասում են մենք չգիտենք դու ինչի մասին ես խոսում, յանի աշխարհից չեն, կարանտինի մասին բացարձակ չեն լսել, իրան էլ ասում են մենք չգիտենք ինչի մասին գործում են։ Ես կարծում եմ սա սարքած վիդեոներ է, սենց ասեմ։ Որովհետև ես անմիջապես հարցնում ասում եմ, եթե կա մեկը, ասում եմ իր վիդեոյի մեջ այդ տղեն, կա մեկը, որ մեկին գիրի ով ընկել է հիվանդանոց ու մահացել է կամ բուժվել է, թող ինձ ասի։ Ես ասում եմ, ես այսօր ասում եմ, իմ մեքսիկացի ընկերուս քրոջ ամուսինը մահացավ կարանտինից 49 տարեկանում։ Առողջ մարդ, հիվանդություններ չուներ, մենակ ծխում էր։ Հիվանդություն չմահացավ 49 տարեկանում։ Ես ասում եմ իմ ընկերուհուս, որ հայ է, Նյու Յորքում է, իր կեսրար հայրիկը այսօր պարկած է հոսպիտալում։ Կորոնավիրուսով վարակված։ Ես այսօր լիքը, երբ որ ես կատակ արեցի, հա, դրեցի մեջում, որ ես կորոնավիրուսով հիվանդացել եմ, ինձ լիքը մարդիկ գրեցին եւ Հայաստանից եւ տարբեր տեղերից, որ իրանց ընտանիքը հիվանդացել է կորոնավիրուսով ու լավացել են ու ինձ հույս էին տալի, որ դու էլ կլավանաս։ Այսինքն ես փաստեր ունեմ այ մարդ, այդ մարդիկ հիվանդանում են եւ բան են անում։ Ես կարծում եմ, որ այն ինչ որ հիմա անում են, երկրորդ տարբերակն էլ կա, այն որ ասում են այսօր չիպավորման մասին խոսում են, ես չգիտեմ, ասեն չոր սաղ տեղերն է այդ բանի կան։ Մենակ Հայաստանում չի որ չիպավորման մասին խոսում են։ Մենակ Ամերիկայում էլ կան այդ վիդեոները եւ Ռուսաստանում էլ կան, դրանք լայքեր հավաքող վիդեոներ են, ես չգիտեմ, այդ 5G այդ բաները որ գնում են նկարում են, տեսեք 5G, որովհետեւ ստոլբեն են գտե։ Այդ ստոլբեկը արդեն 50 տարի է կատ է։ Այդ 5G ստոլբեկը ես ամեն ասել դաստելուց տեսել եմ։ 50 տարի է նոր եք հայտնաբերել այդ ստոլբեկը գնում եք այդ վիդեոները նկարում եք, ես ինչ եք անում։ Կարետի։ Եթե չիպավորման մասին է խոսքը, չիպավորումը արդեն տարբեր երկրներում կատարվում է։ Հեռախոսներով մենք չիպավորված ենք, ավտոներով մենք արդեն չիպավորված ենք, սպուտնիկներով մեզ արդեն տեսնում են մենք չիպավորված ենք։ Օրինակ բերեմ, մեկը օրինակ կատարվեց, մի հատ ժուրնալիստի փորձ են արել, որ ինքը պետքա 24 ժամ կորի, որ իրան չկանան գտնեն։ Այդ բան արհեստական ինտելիգենսը, հա, այդ որ ստեղծել ենք մենք, հա, այդ ամեն ինչը։ Եվ իրան 15 րոպեում գտան։ Հեռախոսներ էր անջատել, ես իմ ավտոյով չէր գնացել, ես իմ տարբեր ձևերով, բայց իրան 15 րոպեում գտան։ Դուք արդեն այն չիպավորման լրիվ մեթոդներով խոսում են, որ յանին թե վակցինեշնով պետք է ձեզ տան։ Կարող է եւ տան։ Ես չեմ էդի բանանում, չեմ ասում, չէ, այտենց բան չի կարա լինի։ Կարող է եւ վակցինեշնով ձեզ չիպավորեն։ Բայց դուք արդեն այդ ամեն ինչը տեսնում եք ձեր առաջ։ Այսօր հեռախոսներով էլ ենք չիպավորված, ուրեմն մեր ATM քարտերով էլ ենք չիպավորված, եթե ուզենան մեզ վնասել մեր ATM բանկային հաշիվները կարան սառեցնեն, մեզ հեռախոսներով կարան գտնեն, հեռախոսը անջատես, հողի տակ դրես, անջատած հեռախոսով էլ քեզ կգտնեն, անլես եթե հեռախոսը ջրի մեջ է կամ հողի տակ է, ես չգիտեմ այնտեղ ավտոներով կարան քեզ գտնեն, սաթելայթով նայն ավտոյի GPS-ը որտեղ է գտնեն, այսօր Google-ը ուր գնում եք այդ քարտեզները ֆիքսում են դուք ուր եք եթում։ Իրանք արդեն գիտեն դուք ուր կարաք լինեք։ Ինտերնետ եք մտնում, ինչ որ բան եք նայում, իրանք ֆիքսում են դուք ինչ եք նայում, ինչ նախասիրություններ, ինչ հետաքրքրություններ եք։ Սրա մասին ես հələ խոսալու եմ 7-րդ կնիքի ժամանակ։ Մենակ ուզում եմ ասեմ, որ եթե դուք սկսել եք դրանց վախենալ պանիկայի մեջ ընկնեք, հանգստացեք, դա արդեն կատարվում է տարիներ շարունակ։ Հնարավոր է վակցինեշնի միջոցով էլ չիպավորեն, բայց դա նորություն չի լինելու։ Ես ինձ հետաքրքիր է ուղղակի մի փաստ։ Ինչի համար են հիմա դրա մասին այսքան շատ խոսում։ Ես կարծում եմ, որ ինֆորմացիա են հավաքում։ Ես կարծում եմ, որ այն ով որ չիպավորելու է, հենց նա էլ սկսում է խոսալ դրա մասին ու դրա ոնց որ ասած դամը պահում են շատ մարդիկ, որոնք ուղղակի վիդեո ուզում են լայքեր հավաքեն։ Ինչի համար եմ դա ասում, որովհետև իրանք ուզում են ֆիքսեն այն մարդկանց, ովքեր չիպավորման համար խոսալու են։ Այն ըմբոստներին, ովքեր կարող են իրանց համար ըմբոստանան, ուզում են ֆիքսեն այդ մարդկանց behavior-ը, հա, վարքը, որ ուսումնասիրեն, իրանց ոնց կարելի է հեռացնել ասպարեզից։ Եթե իրանք սկսեն ձեզ չիպավորել, մի բան ասեմ, էլի, որ ուզենան այդեն սաղիթ կոնտրոլի տակ դնեն, ասես մի անգամից անջատեն չիպով, ասես դուք մեռնեք, ընկնեք, դրա համար կարիք չկա չիպի։ Իրանք ատոմային զենքով կարան մի ամբողջ բանը երկրամաս վերացնեն, մի քանի ատոմային զենքով։ Դրա համար չիպի կարիք չկա, որ ձեզ էլ համոզը, որ դուք չիպ վերցնեք։ Չիպը եթե օրենք ուզենան ձեզ պատժեն, իրանք ձեր ATM-ով կպատժեն, ձեր կամերաներով, GPS-ներով ձեզ հանգիստ կգտնեն, դրա համար էլ չիպավորման կարիք չկա։ Ես չգիտեմ, իրանք եթե ուզում են ձեր վարքը ուսումնասիրեն, ինտերնետով ձեր վարքը արդեն ուսումնասիրում են, իրանք գիտեն դուք ինչ նախասիրություններ ունեք, ինչ գրքեր եք կարդում, ինչ սայթեր եք մտնում, ինչով եք հետաքրքրված, իրանք սաղ գիտեն ձեր մասին։ Իրանք ձեր մասին ամեն ինչ գիտեն, այսօր գիտեն, առանց չիպերի։ Մեր մասին գիտեն, մենք սաղ արդեն այդ
բանի մեջ ենք, հա, այդ եւ չիպային իմաստը այդ կնիքը, որ խոսում է, սաղ վախենում են այդ սատանայի կնիքի մասին, հա, դրա իմաստն էլ է հոգեվոր ախր։ Այդ չիպավորումը, եթե իրանք ուզենան դրանով ձեզ կառավարեն ու դուք ըմբոս տանաք, դրա մասին չի խոսքը, իրանք կարան սենցել ընենցել ձեզ կառավարեն առանց չիպի։ Չիպի իմաստը լինելու է սատանային երկրպագությունը, դա հոգևոր է լինելու։ Եվ դուք այն մարդիկ, ովքեր չիպը վերցնելու են, իրանց ընտրությունով են վերցնելու այդ չիպը։ Իրանք կատարելու են ընտրություն, իրանց ոչ մեկ չի ստիպելու։ Իրանք իրանց ընտրությունով վերցնելու են դա սատանայի կնիք իրանց վրա։ Եվ դրա մասին Աստվածը ճշտակ խոսում է։ Եվ մի վախեցեք, իմ ասածս ինչ է, մի եկեք պանիկայի մեջ։ Դուք արդեն դրա մեջ ապրում եք տարիներ շարունակ, այդ 5G, այդ ստոլբեքն էլ կան, չիպերն էլ կան, հեռախոսների մեջ էլ, ավտոների մեջ էլ, սաղ տեղերն էլ կա էդի։ Կարան եւ վակցինեշնի միջոցով էլ ձեզ չիպավորեն, կարա դա էլ լինի։ Ես չեմ բացառում, բայց դա ուզում եմ ասեմ նորություն չի լինելու, դա արդեն արվում է ու շատ երկար ժամանակ։ Ես կարծում եմ, որ այսօր այդ դրա մասին շատ են խոսում։ Հենց իրանք գցել են այդ բաժարը, որ մարդիկ սկսեն դրա մասին խոսալ, որովհետև իրանք ուզում են ֆիքսեն այդ մարդկանց, ովքեր դրա մասին են վախտել են խոսալու։ Եթե իրանք ուզենան սաղից չիպավորեն, իրանք այդ անենց սիրուն կփակեն այս հարթակները, եւ YouTube-ը, եւ Facebook-ը, եւ անշուշտ որ ոչ մեկ չի կարա այլ խոսա։ Ոչ մեկ այլևս խոսալու իրավունք չի կարա ունենա։ Մարդիկ իրանց կամքով էդի լավ բան համարելով կեթան կվերցնեն ուրեմն այդ բանը։ Ես տենց եմ կարծում, եւ պետք չի դրա համար վախենալ։ Մի բան ես ձեզ կարամ ասեմ, որ 2020 թվականը 2020 համարվում է 40, 2020 թվականը նշանակում է անցում է կատարվում, հոգևոր իմաստով անցում կատարվում, եւ այն պատերազմը, որի մեջ մենք մտնելու ենք, սա ֆիզիկական չի, հասկացեք դա, սա հոգևոր է, եւ այն մարդիկ, ովքեր ֆիզիկական լուծումներ են փնտրում հոգևոր պայքարում, իրանք դատապարտված են տալու Որովհետև պատերազմը ֆիզիկական չի, պատերազմի ետևում կանգնածները ֆիզիկական մարդիկ չեն, նրանք դիվային ուժերն են, որոնց բանալի է տրվելու, որոնք արձակվելու են, եւ այս ամեն ինչը հոգեվոր, եթե դուք չունեք հոգեվոր գիտելիքներ, եթե դուք չունեք հոգեվոր հասկացողություն, եթե դուք Աստծո հետ մոտիկ չեք գտնվում, եթե դուք փրկված չեք, Աստծո կնիքը ձեր վրա չեք կրում, դուք այս ամեն ինչի մեջով անցնելու եք Այնքան եք անցնելու, միջև հասկանաք 3.5 տարի նորմալ ժամանակաշրջան ալեր փորձությունների, բայց դե նորմալ էլի, ասենք, կատաստրոֆիկ չի լինելու։ Այդ ժամանակահատվածում դարձի եկեք, հիմա դարձի եկեք։ Ասում են, երբ որ Աստված իր լույսը, այսինքն ժողովրդին վերցնի երկրի երեսից, ահա որ բաներ է կատարվելու երկնքում, բայց նույնիսկ այդ ժամանակ էլի փրկվողներ են լինելու, էլի մարդիկ դարձի են գալու, բայց դարձի են գալու դժոխքների մեջից անցնելով, իրանց մաքրելով, որ արժանանան Աստծո թագավորությանը։ Ինչի սпасես այն ժամանակ, ինչի համար համառություն ցուցաբերես, չընդունես, որ սա հոգևոր է, չունենաս հոգևոր գիտելիքներ, սпасես, որ հասնի դանակը ոսկորին, որ դժոխքի մեջ անցնելով դարձի գաս, հիմա ունես այդ շանսը, հիմա արա, հիմա փնտրի այդ հարցերիդ պատասխանները, հիմա կարդա Աստվածաշունչ, հիմա աղոթի, հիմա մոտեցի Աստծո հետ, հիմա ասա, որ Աստված քեզ տա Սուրբ Հոգի, որ դու իրան տեսնես, հիմա իր հետ ընկերացի, հիմա դու իրան ընդունի որպես քո Հիսուս Քրիստոս, որ այս ամեն ինչը քո կողքով անցնի։ Եվ երբ որ ինքը գա երկրից վերցնի լույսը, դու լինես այդ մարդկանց մեջ, որ չես մնա այս դժոխքի մեջ։ Սրա մասին է խոսքը այսօր։ Սա պիտի ուշադիր լինեք։ Ընկել եք չիպեր, 5G, Աստվածաշունչ կարդացեք, սա է լինելու ձեր պայքարի ձևը, որտեղ սա ֆիզիկական պատերազմ չի, սա հոգևոր պատերազմ է։ Եվ այս ամեն ինչ որ կատարվում է այսօր, ահա զանգ է, շեփորներն են, սրանք են զանգերն են, որ ասում են ուշքի եկեք, դարձի եկեք, սա, սրանք ֆիզիկական բաներ չեն, որ լինում են, սրանք հոգևոր են, հոգևոր պայքար է գնում հիմա։ Եվ իմ ասածս ուզում եմ սահմանափակեմ ձեզ հույս տալով, որ եթե դուք քայլում եք Աստծո հետ, վախենալու ոչինչ չունեք, որտեվ ինչ ասում երկրորդ օրենքի մեջ 31-ի 6-ը կետը ասում է. Քաջ եղիր ու զորացիր, մի երկնչիր ու մի վախեցիր, մի զարհուրիր նրանց ներկայությունից, քանի որ քո Տեր Աստվածը ինքը պիտի գա քո առջևից եւ ձեր մեջ, նա ձեզ չի լքելու ու չի անտեսելու ձեզ։ Նա ձեզ հետ այս պայքարի մեջ անցնելու է ձեր հետ միասին։ Ձեզ առաջնորդելու այս ամենի մեջ քաջ եղեք ու մի վախեցեք, վախի հոգին Աստծուց չի, կասկածանքի հոգին Աստծուց չի, սատանան գող է առաջին հերթին, մինչև մարդասպան ու մնացած բաներ լինելը, նա առաջին հերթին գող է, նա գալիս է ձեզանից ձեր հոգու խաղաղությունը գողանալու, գալիս է ձեզանից ձեր ուրախությունը գողանալու, գալիս է ձեզանից ձեր
հոգևոր աշխարհը իրար տալու, ձեզնից ամեն ինչ, ձեզնից ուզում է ինքը ձեր անդորը խլի։ Այս ամեն ինչը որ չի պեր, մի պեր, չգիտեմ, էսա կատարվում է, ժողովուրդ ջան, հանգստացեք։ Դուք Աստծո կնիքը ձեր վրա ունեցեք, այս ամեն ինչը ձեր կողքով անցնելու։ Որովհետև ինչ է ասում Աստվածաշունչը, ես մի բան էլ ձեզ համար պատրաստել։ Ուրեմն Սաղմոս, Դավթի Սաղմոսի 22-ը, Տերն է իմ հովիվը, ու ինչ է ասում ըտե։ Տերն է իմ հովիվը, ու ինձ ոչինչ չի պակասի, դալար վայրերում նա ինձ բնակեցրեց և հանդարտ ջրերի մոտ ինձ սնուցեց, նա կենդանացրեց ինձ, հանուն իր անվան առաջնորդեց ինձ արդարության ճանապարհներով, և նույնիսկ անցնեմ մահվան ստվերների միջով, այսինքն դժոխքի միջով, լսեք ուշադիր, չեմ վախենա չարից, քանզի դու Տեր իմ ինձ հետ ես, քո ցուպն ու գավազանը ինձ կմխիթարեն, իմ առջև սեղան պատրաստեցիր հալածիչներիս աչքերի առաջ, գլուխս յուղով օծեցիր, և քո բաժակը ինձ արբեցրեց անխառն գինու պես, ողորմությունը քո Տեր պիտի հետևի ինձ կյանքիս բոլոր օրերին, երկար օրերը ես Տիրոջ տանը պիտի բնակվեմ։ Կլինեն դժվարություններ, ես չեմ ասում չեն լինելու, բայց դուք Աստծով ամեն ինչ հաղթահարելու եք, քանի որ դուք ունեք այն, ինչ որ չունեն շատ անհավատներ, դուք հավատում եք հավետենական կյանքին, դուք ունեք հոգևոր գիտելիքներ, դուք չեք վախենում, որովհետև թույլ չեք տալիս, որ սատանան իր վախի ոգով եւ իր շփոթության ոգով ձեզանից գողանա ձեր հոգեկան խաղաղությունը, անդորը եւ ուրախությունը։ Հիշեք միայն, որ մենք անցում ենք կատարում, ու ինչ որ անցում է լինի, դա միայն ուրախալի լուր է Աստծո զավակների համար, քանի որ դա նշանակում է, որ շատ մոտ է Աստծո թագավորությունը, որ նա գալիս է հաստատելու այն բարիքով լցված, արդարությունով լցված, առանց հիվանդությունների, առանց չարությունների, առանց մարդասպանությունների, գողությունների ու պոռնկությունների այն թագավորությունը, որի մասին մենք բոլորս ուզում ու երազում ենք, որ մարդկային կառավարությունը չի կարող ձեզ տալ։ Կգան ժամանակներ, որ ձեզ կհամոզեն, որ եթե մարդիկ իրար հետ միավորվեն, մի նոր կառավարություն սարքեն, մի նոր, ուրեմն մեկ թագավորով, եւ այդ թագավորը ուրեմն իշխի, դուք կունենաք անվտանգություն։ Այսօր ամբողջ աշխարհի լիդերները խոսում են անվտանգության մասին, համերաշխության մասին, ու համերաշխության ու անվտանգության համար պատերազմներ են մխում, սառը պատերազմներ, զենքեր են հնարում, քիմիական եւ այլն։ Իրանք չեն կանալու ձեզ տանին անվտանգությունն ու խաղաղությունը, որ ձեզ կարա տա Տեր Աստվածը։ Իրանք դարեր շարունակ ուրեմն պարտվել են այդ խնդրի շուրջ էլի պարտվելու են, մարդը չի կարա ձեզ տա, դա կարա տա մենայն Աստված, և դրա համար սրա ուրախության բանա, լուրա, սրա համար դուք պիտի ուրախանաք, ոչ թե վախենաք, թույլ մի տվեք, որ ձեզանից գողանան ձեր աստվածային հանգստությունը և ուրախությունը, թույլ տվեք, որ Հայրը, Որդին և Սուրբ Հոգին առաջնորդեն ձեզ խաղաղության մեջ և ապավինության մեջ, ուժեղացրեք ձեր հավատը, ամուր կանկարչեք ձեր հավատքից, ամուր կարչեք Քրիստոսի ձեռքից, որը ձեր փրկիչն է, կարդացեք Աստվածաշունչ, հոգևոր գիտելիքներ ձեռք բերեք, որպեսզի իմանաք ինչպես պիտի պատերազմեք, հոգևոր պատերազմում, քանի որ այն շատ մոտ է։ Կխոսանք 7 շեփորի մասին, մյուս չորեքշաբթի 23-20 եմ ասում, Հայաստանի ժամը, ես մի քիչ ուշացած եմ գալիս այդ ժամանակ։ Իսկ հիմա մնացեք խաղաղությամբ եւ մի վախեցեք, Աստված մեզ հետ է։ Ամեն ու հաջողություն։